Աշխարհիկ շքեղ առանձնատան պատերի հետում մոռացված մի տարեց կին է ապրում, շրջապատված լռությամբ իր աճեցրած ծաղիկներով։ Մի օր նա բացահայտում է փաստաթղթեր, որոնք բացահայտում են սարսափելի խարդախություն, թաքնված իր հարսի կեղծ բարեգործական դիմակի տակ։ Բայց երբ նա փորձում է զգուշացնել որդուն, ճշմարտությունը վերածվում է սպառնալիքի, վտանգն ստանում է ծանոթ դեմք։ Առավոտյան լույսը թափանցում էր առանձնատան բարձր պատուհաններից, բայց տիկին Հեղինեն դա գրեթե չէր նկատում։ Նրա աչքերը, որ հոգնած էին բազում տարիների կյանքից, հառած էին վարդերին, որոնք նա հենց նոր էր բուժել հետնամասի այգում։ Ծաղիկների բույրը նրա միակ ուղեկիցն էր այդ հսկայական տանը, որտեղ յուրաքանչյուր սենյակ կարծես արձագանքում էր մոռացված կյանքի դատարկությանը։ 73 տարեկանում նա ամեն օր վաղ էր արթնանում, հագնում հին զգեստապահարանում պահված ծաղկավոր զգեստներից մեկը, հետում միշտ նույն առօրյային, ջրել բույսերը, դասավորել ծաղիկները, պատրաստել իր սուրճը։ Առանձնատունը գտնվում էր Երանի ամենաազնվական թաղամասերից մեկում, թաքնված բարձր պարիսպների կռած երկաթյա դարպասների հետում։ Դրսից այն հաջողության բարգավաճման խորհրդանիշ էր։ Ներսից այն լռության միջանցքների թանկարժեք կահույքով զարդարված սենյակների լաբիրինթոս էր, որոնք ոչ ոք չէր օգտագործում։ Հեղինեն այնտեղ ապրում էր տասնամյակներ շարունակ, այն ժամանակվանից, երբ նրա հանգուցյալ ամուսինը կառուցել էր այդ բիզնես կայսրությունը, որն այժմ պատկանում էր նրա միակ որդուն՝ Ռիչարդին։ Ռիչարդ Ալմեյդան Հայաստանի ամենաազդեցիկ գործարարներից մեկն էր։ Նրա հանքարդյունաբերական շինարարական ընկերությունները միլիոններ էին շրջանառում, նրա անունը հաճախ էր հայտնվում թերթերում, միշտ կապված խոշոր նախագծերի ներդրումների հետ։ Բայց Հեղինեի համար նա պարզապես այն տղան էր, որին նա օրորել էր իր գրկում, այն որդին, որը մեծացել էր, լսելով իր պատմությունները քնելուց առաջ։ Այժմ, 45 տարեկանում, Ռիչարդը գրեթե ժամանակ չուներ այցելության համար։ Երբ նա հայտնվում էր առանձնատանը, միշտ շտապում էր, բջջային հեռախոսը ականջին կպած, խնդիրներ լուծելով, գործարքներ կնքելով։ Նա չէր մեղադրում նրան։ Գիտեր, որ գործարարի կյանքն այդպիսին է։ Բայց կարոտում էր։ Զրույցը, ուշադիր հայացքը, ներկայությունը, որը տաքացնում է նույնիսկ լռության մեջ։ Այնուամենայնիվ, ամենաշատը ցավեցնողը որդու բացակայությունը չէր։ Այն հարսի մշտական ներկայությունն էր։ Պատրիցիա Ալմեյդան այն ամենն էր, ինչ հասարակությունն ակնկալում էր բիզնեսի առաջին տիկնոջից։ Կառավարման ոլորտում կրթություն ստացած, սոցիալական կառավարման մագիստրոսի աստիճանով, նա ղեկավարում էր Վերացնունդ հիմնադրամը, Ալմեյդա ընտանիքի կողմից ստեղծված բարեգործական կազմակերպություն, կարիքավոր երեխաներին խոցելի վիճակում գտնվող ընտանիքներին օգնելու համար։ Նրա դեմքը միշտ հայտնվում էր ամսագրերում, թերթերում, հեռուստահաղորդումներում։ Նա հմտորեն խոսում էր սոցիալական պատասխանատվության մասին, ժպտում էր տեսախցիկներին, սննդի փաթեթներ բաժանելիս, հուզում էր հանդիսատեսին համերաշխության վերափոխման մասին ելույթներով։ Հեղինեն նրան հանդիպել էր 15 տարի առաջ, երբ Ռիչարդը նրան առաջին անգամ ճաշի էր բերել։ Պատրիցիան այդ ժամանակ 30 տարեկան էր, գեղեցիկ, խոսուն անկեղծ հետաքրքրություն էր ցուցաբերում ընտանիքի պատմության նկատմամբ։ Հեղինեն հիշում էր, որ նա դուր էր եկել իրեն այդ առաջին հանդիպման ժամանակ։ Բայց ժամանակի ընթացքում տպավորությունը փոխվեց։ Պատրիցիայի աչքերում կար մի բան, որը չէր համապատասխանում կատարյալ ժպիտին։ Հաշվարկված սառնություն, մի հավակնություն, որը երում էր փոքր ժեստերում։ Ամուսնությունից հետո ամեն ինչ փոխվեց։ Պատրիցիան ստանձնեց հիմնադրամի, իսկ աստիճանաբար նա տան կառավարումը։ Առաջարկեց վերանորոգումներ, հին կահույքը փոխեց ժամանակակից կտորներով, աշխատանքից ազատեց աշխատողներին, որոնք տարիներ շարունակ ծառայում էին ընտանիքին։ Եվ նուրբ կերպով Հեղինեին հեռացրեց սոցիալական կյանքից։ Երբ բիզնես ընթրիքներ էին լինում, սկեսուրին չէին հրավիրում։ Հիմնադրամի միջոցառումներին նրա անունը երբեք ներկաների ցուցակում չէր լինում։ Պատրիցիան արդարանում էր, ասելով, որ Հեղինեն պետք է հանգստանա, որ սոցիալական միջոցառումները հոգնեցնող են նրա տարիքի մարդու համար։ Ռիչարդը, միշտ զբաղված, հավատում էր իր կնոջը։ Ի վերջո, Պատրիցիան ամեն ինչի մասին հոգ էր տանում այդքան արդյունավետորեն։ Հիմնադրամը աճում էր, նախագծերը բազմապատկվում էին, նվիրատվությունները ավելանում էին։ Նա լիովին վստահում էր նրան։ Եվ Հեղինեն, նկատելով, որ իր մտահոգությունները դիտվում էին որպես խանդ կամ տիրական մոր չափազանցություն, լռեց։ Նա մեկուսացավ այգում, ծաղիկների մեջ, միայնության մեջ, որը դարձել էր նրա միակ իրականությունը։ Բայց Հեղինեն միամիտ կին չէր։ Նույնիսկ մեկուսացած, նույնիսկ մոռացված, նա դիտում էր։
Եվ նրա դիտարկումները սկսեցին ձևավորել անհանգստացնող մի օրինաչափություն։ Մի առավոտ, երբ Պատրիցիայի աշխատասենյակ թեյի բաժակ էր տանում, Հեղինեն նկատեց, որ Հարսը շտապ փակեց փաստաթղթերի թղթապանակը։ Ժեստը չափազանց արագ էր, չափազանց նյարդային։ Պատրիցիան ժպտաց, շնորհակալություն հայտնեց թեյի համար, խնդրեց սկեսուրին բաժակը սեղանին դնել։ Հեղինեն հնազանդվեց, բայց դուրս գալուց առաջ նրա աչքերը մի մանրուք նկատեցին, շագանակագույն ծրար, կիսով չափ թաքնված թղթերի մեջ, քաղաքապետարանի կնիքով։ Մեկ այլ առիթով, անցնելով ավտոտնակով, Հեղինեն տեսավ ընտանիքի վարորդին, պարոն Գորգին, որը տուփ էր դնում Պատրիցիայից ամենագնացի բեռնաղցիկում։ Տղամարդը նյարդային էր թվում, մշտապես շուրջն էր նայում։ Երբ նա նկատեց Հեղինեի ներկայությունը, գունատվեց, շտապ փակեց բեռնաղցիկը։ Հեղինեն ողջունեց, բայց նա գրեթե չպատասխանեց, հայացքը շեղելով շտապ հեռանալով։ Դրանք փոքր մանրամասներ էին, բայց Հեղինեն նկատում էր բոլորը։ Հեռախոսազանգերը, որոնց Պատրիցիան պատասխանում էր ընդհատում, հենց որ ինչ-որ մեկը մոտենում էր։ Կոստյումով տղամարդկանց այցելությունները, որոնք մտնում դուրս էին գալիս հետնամասի դռնից։ Ծրարները, որոնք հասնում էին հիմնադրամին հասցեագրված, բայց Պատրիցիան պահում էր իր անձնական աշխատասենյակում։ Հեղինեն մի քանի անգամ փորձեց խոսել Ռիչարդի հետ։ Մի գիշեր, երբ նա հայտնվեց ճաշելու, նա նշեց, որ անհանգստացած է տանը տեղի ունեցող տարօրինակ շարժումներից։ Ռիչարդը հոգոց հանեց, համբուրեց նրա ճակատը, ասաց, որ նա բաներ է տեսնում այնտեղ, որտեղ ոչինչ չկա։ Որ Պատրիցիան շատ է աշխատում, որ հիմնադրամը շատ գործընկերություններ ունի, որ բնական է հանդիպումներ գաղտնի փաստաթղթեր ունենալ։ Հեղինեն պնդեց, բայց նա նրբորեն ընդհատեց նրան։ Մայրիկ, դու պետք է ավելի շատ դուրս գաս, ընկերուհիների տեսնես, ճանապարհորդես։ Չափազանց շատ ես մեկուսանում։ Այդ բառերն ավելի շատ ցավեցրին, քան պետք է։ Հեղինեն հասկացավ, որ իր որդին այլս չի վստահում իր դատողությանը։ Նա պարզապես ծեր, միայնակ մայրն էր, որը խնդիրներ էր տեսնում այնտեղ, որտեղ դրանք գոյություն չունեին։ Հիասթափությունը խորն էր, բայց չպարալիզացրեց նրան։ Ընդհակառակը։ Եթե ոչ ոք չէր լսելու նրան, նա պետք է ապացույցներ գտներ։ Այսպես, հինգշաբթի կեսօրին, երբ Պատրիցիան հեռուստատեսային հարցազրույցի էր, իսկ Ռիչարդը գործուղման էր մեկնել Գյումրի, Հեղինեն որոշեց հետաքննել։ Նրա սիրտը ուժեղ բաբախում էր, երբ նա բարձրանում էր աստիճաններով դեպի Հարսի աշխատասենյակը։ Տունը լուռ էր։ Աղախինները ծառայողական տարածքում էին։ Դա կատարյալ պահն էր։ Պատրիցիայի աշխատասենյակը անթերի էր։ Լաքապատ փայտե սեղան, կազմակերպված դարակներ, դիպլոմներ, վկայականներ պատերին։ Ամեն ինչ միլիմետր առ միլիմետր դասավորված։ Հեղինեն նստեց կաշվե աթոռին, սկսեց բացել դարակները։ Առաջինում միայն գրիչներ, նոթատետրեր կային։ Երկրորդում հիմնադրամի վարչական փաստաթղթեր, գործունեության հաշվետվություններ, միջոցառումների լուսանկարներ, ինստիտուցիոնալ թերթիկներ։ Ոչինչ կասկածելի։ Բայց երրորդ դարակում, վերջինում, Հեղինեն գտավ այն, ինչ փնտրում էր։ Այն կողպված էր։ Նա շուրջը նայեց, տեսավ բանալիների մի կապոց, կախված դրան հետի աննկատ կեռիկից։ Վերցրեց բանալիները, մի քանիսը փորձելուց հետո կարողացավ բացել դարակը։ Ներսում կային ըստ ամսաթվի կազմակերպված թղթապանակներ։ Հեղինեն վերցրեց առաջինը, սկսեց թերթել։ Դրանք հիմնադրամի մատակարարներին կատարված վճարումների անդորրագրեր էին։ Առաջին հայացքից ամեն ինչ նորմալ էր թվում։ Բայց որոշ փաստաթղթեր համեմատելիս նա տարօրինակ բան նկատեց։ Նույն մատակարարի համար կային երկու անդորրագիր, տարբեր արժեքներով, երկուսն էլ նույն ամսվա ամսաթվով։ Մեկը ավելի փոքր էր, մյուսը 3 անգամ ավելի մեծ։ Երկուսն էլ ունեին կատարված վճարման կնիքը։ Հեղինեն սարսուռ զգաց ողնաշարում։ Շարունակեց փնտրել։ Ավելի շատ անհամապատասխանություններ գտավ։ Նախագծեր, որոնք, ըստ հիմնադրամի հանրային հաշվետվությունների, արդեն ավարտվել էին, բայց դեռ բանկային քաղվածքներում նշված էին որպես ակտիվներ, ամսական ավանդներ ստանալով։ Ստորագրություններ, որոնք կեղծված էին թվում։ Պայմանագրեր ուրվական ընկերությունների հետ։ Ամեն ինչ շատ տեխնիկական էր, բայց Հեղինեն հիմար չէր։ Նա օգնել էր ամուսնուն կառուցել ընտանիքի կայսրությունը, գիտեր հաշվապահության հիմունքները։ Եվ այն, ինչ նա տեսնում էր այնտեղ, ոչ միայն անկանոն էր։ Այն հանցավոր էր։ Նրա ձեռքերը դողում էին, երբ նա փաստաթղթերը հետ դրեց դարակը, նորից կողպեց այն։
Բանալիները հետ կախեց կեռիկից դուրս եկավ աշխատասենյակից, զգուշորեն փակելով դուռը։ Նրա սիրտը խելագարի պես բաբախում էր։ Պետք էր պատմել Ռիչարդին։ Պետք էր, որ նա դա տեսներ իր աչքերով։ Բայց գիտեր, որ խոսելը բավարար չէր։ Նա չէր հավատա։ Պետք էին կոնկրետ ապացույցներ, մի բան, որը նա չէր կարող անտեսել։ Այդ գիշեր Հեղինեն գրեթե չքնեց։ Մտքում անցկացրեց այն ամենը, ինչ տեսել էր։ Հիմնադրամը, որը Պատրիցիան ղեկավարում էր այդքան շքեղությամբ, տեսանելիությամբ, խաբեություն էր։ Մի կատարյալ ճակատ, գումար շեղելու համար։ Եվ ամենավատը, այդ գումարը գալիս էր ընկերությունների նվիրատվություններից, կառավարական խթաններից, այն մարդկանցից, ովքեր հավատում էին, որ օգնում են կարիքավոր երեխաներին, ընտանիքներին։ Հեղինեն զգաց զայրույթի տխրության խառնուրդ։ Զայրույթ դավաճանության, կեղծիքի, այն բանի համար, թե ինչպես էր Պատրիցիան խաբում բոլորին։ Տխրություն, տեսնելով իր որդուն ամուսնացած այդպիսի կնոջ հետ, իմանալով, որ նա կկործանվեր, երբ ճշմարտությունը բացահայտվեր։ Բայց կար մի բան, որ նա պետք է աներ։ Նա չէր կարող ձեռքերը ծալած նստել։ Նա չէր կարող թույլ տալ, որ դա շարունակվի։ Նույնիսկ եթե Ռիչարդը սկզբում չհավատար նրան, նույնիսկ եթե նրան նորից անտեսեին, նա պետք է փորձեր։ Հաջորդ առավոտյան Հեղինեն նստեց սենյակում գտնվող հին գրասեղանին, վերցրեց թուղթ ու գրիչ։ Նրա ձեռքերը ժամանակի հետքերով թեթակի դողում էին, երբ նա սկսում էր գրել։ Նա գրեց ամեն ինչ։ Յուրաքանչյուր մանրուք, որը նկատել էր վերջին շաբաթների ընթացքում։ Կրկնօրինակված փաստաթղթերը, կասկածելի ստորագրությունները, ուրվական նախագծերը։ Նա նշեց վարորդին, պարոն Գորգին, որը, անշուշտ, ինչ-որ կերպ ներգրավված էր։ Նա նկարագրեց ամսաթվերը, արժեքները, ընկերությունների անունները։ Նամակը երկար էր։ Հեղինեն թղթին թափեց ոչ միայն ապացույցները, այլ իր սիրտը։ Նա գրեց որդու հանդեպ իր սիրո մասին, անտեսվելու ցավի մասին, այն վախի մասին, որ նա կվնասվի, երբ ճշմարտությունը բացահայտվի։ Նա աղաչեց, որ նա հետաքննի, որ նայի փաստաթղթերին, որ թույլ չտա, որ այդ խաբեությունը շարունակվի։ Երբ ավարտեց, զգուշորեն ծալեց նամակը, դրեց ծրարի մեջ։ Դիմացի մասում գրեց Ռիչարդի անունը, որոշեց անձամբ հանձնել նույն գիշեր, երբ նա կվերադառնա ճանապարհորդությունից։ Բայց ճակատագիրն այլ պլաններ ուներ։ Հեղինեն ծրարը դրեց գրասեղանի դարակը, իջավ այգի։ Նրան օդ էր պետք, պարզություն։ Վարդերը ծաղկած էին, ուժեղ բույրը լցնում էր օդը։ Նա նստեց փայտե նստարանին, փակեց աչքերը, զգալով ջերմ արը դեմքին։ Մի պահ թույլ տվեց իրեն հավատալ, որ ամեն ինչ լավ կլինի։ Որ Ռիչարդը կկարդա նամակը, կհետաքննի, ճշմարտությունը կբացահայտվի։ Բայց երբ ժամեր անց վերադարձավ սենյակ, ծրարն այլս դարակում չկար։ Հեղինեն զգաց, թե ինչպես է արյունը սառում երակներում։ Դարակը դատարկ էր։ Ծրարը, որը նա այդքան զգուշությամբ պահել էր ընդամենը մի քանի ժամ առաջ, անհետացել էր։ Նրա ձեռքերը դողում էին, երբ նա թերթում էր թղթերը, փնտրում յուրաքանչյուր անկյունում, ստուգում էր, թե արդյոք չի ընկել կահույքի հետում։ Ոչինչ։ Նամակն այնտեղ չկար։ Ինչ-որ մեկը մտել էր սենյակ։ Ինչ-որ մեկը վերցրել էր ծրարը։ Եվ տանը միայն մեկ մարդ կար, որը դա անելու պատճառ կունենար։ Հեղինեն իջավ աստիճաններով, սիրտը խելագարի պես բաբախելով։ Պետք էր զգույշ լինել, պետք էր մտածել։ Նա քայլեց միջանցքներով, փնտրելով Պատրիցիային, բայց հարսը սովորական վայրերից ոչ մեկում չէր։ Նա աշխատասենյակում չէր, հյուրասենյակում չէր։ Նրա մեքենան դեռ ավտոտնակում էր, ուստի չէր կարող դուրս եկած լինել։ Հեղինեն կրծքում սեղմում զգաց։ Որտեղ էր նա։ Հենց այդ ժամանակ նա լսեց մի ձայն կողքի այգուց, այն անկյունից, որը թաքնված էր ծառայությունների թիհետում։ Հեղինեն դանդաղ մոտեցավ, թաքնվելով սյունաշարի հետում, որը բաժանում էր միջանցքը արտաքին տարածքից։ Պատրիցիան հեռախոսով էր խոսում, նրա ձայնի տոնի մեջ չկար այն հաշվարկված քաղցրությունը, որը նա օգտագործում էր հանրության առջ։ Ձեր կինը չափազանց շատ հարցեր է տալիս։ Ես նամակ գտա, այո, հասցեագրված Ռիչարդին։ Նա ինչ-որ բան գիտի, չգիտեմ որքան, բայց գիտի։ Պատրիցիան դադարեց, լսելով մյուս կողմից ինչ-որ մեկին։ Ոչ, մենք չենք կարող ռիսկի դիմել։ Նա մուտք ունի ամբողջ տուն, հնարավոր է փաստաթղթերը տեսել է։ Մենք պետք է դա լուծենք, մինչ նա խոսի նրա հետ։ Եվս մի դադար։ Գիտեմ։
Ես կհոգամ դրա մասին։ Վստահիր ինձ։ Հեղինեն դանդաղ հետ քաշվեց, զգալով, որ ոտքերը թուլանում են։ Այդ պահին նրա զգացած վախը տարբերվում էր այն ամենից, ինչ նա երբեք զգացել էր։ Դա պարզապես բացահայտման կամ առճակատման վախը չէր։ Դա մեկի վախն էր, ով հենց նոր էր հասկացել, որ իրական վտանգի մեջ է։ Նա նորից բարձրացավ սենյակ, փակեց դուռը։ Նստեց մահճակալին, փորձելով վերահսկել շնչառությունը։ Պետք էր պարզ մտածել։ Պատրիցիան գիտեր նամակի մասին։ Գիտեր, որ Հեղինեն կասկածում է։ Եվ այդ զրույցի տոնից դատելով, նա պարզապես չէր թողնելու, որ իրավիճակն անցնի։ Հեղինեն մտածեց զանգահարել Ռիչարդին, բայց սենյակի հեռախոսը ներքին կապ ուներ։ Պատրիցիան կարող էր լսել զրույցը։ Մտածեց օգտագործել բջջայինը, բայց նրա հեռախոսը հին էր, պարզագույններից, նա չգիտեր, թե ինչպես ճիշտ օգտագործել գործառույթները, բացի զանգերին պատասխանելուց։ Նա իրեն խոցելի, շրջափակված զգաց իր սեփական տանը։ Օրը դանդաղ անցավ։ Հեղինեն ձացրեց, թե ամեն ինչ նորմալ է։ Ճաշեց մենակ, ինչպես միշտ, հոգ տարավ բույսերի մասին, մի փոքր կարդաց։ Բայց նրա սիրտը չէր հանգստանում։ Յուրաքանչյուր ձայն նրան սարսափեցնում էր։ Ամեն անգամ, երբ միջանցքում քայլեր էր լսում, նրա ամբողջ մարմինը լարվում էր։ Պատրիցիան հայտնվեց երեկոյան։ Թեթակի թակեց Հեղինեի սենյակի դուռը, ներս մտավ, առանց պատասխանի սպասելու։ Նա ուներ այն քաղաքավարի ժպիտը, բայց նրա աչքերը սառն էին։ Տիկին Հեղինե, մենք պետք է խոսենք։ Նա նստեց պատուհանի կողքի բազկաթոռին, ոտքերը խաչելով ուսումնասիրված նրբագեղությամբ։ Ես իմացա, որ երեկ տիկինը իմ աշխատասենյակում էր։ Հեղինեն զգաց, թե ինչպես է սիրտը բաբախում, բայց հանգստություն պահպանեց։ Ես թեյ էի բերել քեզ համար, բայց դու այնտեղ չէիր։ Ես երեկ կեսօրվա մասին չեմ խոսում։ Ես խոսում եմ այն մասին, թե երբ էիք խուզարկում իմ դարակները։ Պատրիցիան գլուխը թեքեց, ժպիտը պահպանելով։ Տիկինը կարծում է, որ ես չէի նկատի։ Թղթապանակները այլ կարգով էին։ Բանալիները տեղից դուրս էին։ Հեղինեն բարձրացրեց կզակը, որոշելով չվախենալ։ Ես տեսա փաստաթղթերը։ Տեսա խարդախությունները։ Տեսա այն ամենը, ինչ դու անում ես հիմնադրամի գումարներով։ Պատրիցիան կարճ, անհումոր ծիծաղեց։ Տիկինը ոչինչ չի տեսել։ Տեսել է թղթեր, որոնք չի հասկանում, գործարքներ, որոնք լիովին օրինական են։ Նա վեր կացավ, մոտենալով մահճակալին։ Լսեք, տիկին Հեղինե, ես հասկանում եմ։ Տիկինը մենակ է, ձանձրացած, ինչ-որ անելիք է փնտրում։ Բայց խնդիրներ է տեսնում այնտեղ, որտեղ դրանք գոյություն չունեն։ Ես նամակ եմ գրել Ռիչարդին։ Հեղինեն ասաց, դիտելով հարսի արձագանքը։ Ես գիտեմ։ Պատրիցիան ծրարը հանեց բլեյզերի գրպանից, թեթակի թափահարեց օդում։ Մի բավականին մանրամասն նամակ, ի դեպ։ Նա բացեց ծրարը, սկսեց բարձրաձայն կարդալ, ծաղրական տոնով։ Իմ սիրելի որդի, ես պետք է, որ դու ինձ հավատաս։ Կինը, ում հետ դու ամուսնացել ես, այն չէ, ում նա ներկայանում է։ Պատրիցիան դադարեց կարդալուց, նայեց Հեղինեին։ Հուզիչ է, իսկապես։ Բայց նա ողբալի։ Հետ տուր այդ նամակը ինձ։ Հեղինեն ձեռքը մեկնեց, բայց Պատրիցիան անտեսեց նրան։ Այս նամակը չի հասնի Ռիչարդին։ Նա ծրարը մանր, մեթոդական կտորների պատռեց, թույլ տվեց կտորներին ընկնել հատակին։ Եվ գիտեք ինչու։ Որովհետև տիկինը ապացույցներ չունի։ Ոչինչ չունի, բացի խանդոց կեսուրի ենթադրություններից, ով չի ընդունում, որ մեկ այլ կին վերահսկի տունը։ Ես տեսա փաստաթղթերը։ Փաստաթղթեր, որոնք վերադարձան այնտեղ, որտեղից երբեք չպետք է դուրս գային։ Պատրիցիան խոնարհվեց, Հեղինեի աչքերի մակարդակին հասնելով։ Լսեք ինձ, տիկին Հեղինե։ Ես կառուցել եմ այս հիմնադրամը։ Ես այն մեծացրել եմ։ Ես եմ այն դեմքը, որին մարդիկ ճանաչում են, երբ մտածում են բարեգործության մասին այս քաղաքում։ Եվ ես թույլ չեմ տա, որ մի շփոթված միայնակ տիկին կործանի այն ամենը, ինչ ես կառուցել եմ։ Դուք գումար եք գողանում երեխաներից, կարիքավոր ընտանիքներից։ Ես ռեսուրսներ եմ կառավարում։ Մի բան, որը տիկինը հստակորեն չի հասկանում։ Պատրիցիան շտկվեց, հարթելով բլեյզերը։ Ես խորհուրդ կտամ։
Մնացեք ձեր այգում։ Հոգ տարեք ձեր ծաղիկների մասին։ Եվ դադարեք խնդիրներ փնտրել։ Որովհետև եթե շարունակեք, կվնասվեք։ Եվ ես չեմ ուզում, որ դա տեղի ունենա։ Ի վերջո, տիկինը իմ ամուսնու մայրն է։ Տոնը քողարկված սպառնալիքի էր, բայց պարզ։ Հեղինեն սարսուռ զգաց ողնաշարում։ Պատրիցիան դուրս եկավ սենյակից, իր հետ տանելով նամակի պատռված կտորները։ Հեղինեն մնաց մենակ, զգալով անզորության ծանրությունը։ Նա տեսել էր ամեն ինչ, գիտեր ամեն ինչ, բայց չուներ ապացուցելու միջոց։ Եվ հիմա Պատրիցիան գիտեր, որ նա գիտեր։ Հաջորդ օրերը լարված էին։ Հեղինեն գրեթե դուրս չէր գալիս սենյակից։ Երբ իջնում էր ուտելու, Պատրիցիան միշտ մոտ էր, այն կեղծ ժպիտով, ակնհայտորեն քաղաքավարի, բայց երկիմաստ մեկնաբանություններ անելով։ Ինչպե՞ս եք զգում այսօր, տիկին Հեղինե։ Դեղերը խմել եք։ Ավելի շատ պետք է հանգստանաք, տեսնում եք։ Տիկինը այլս երիտասարդ չէ։ Ռիչարդը վերադարձավ ճանապարհորդությունից, բայց Հեղինեն չկարողացավ նրա հետ առանձին խոսել։ Միշտ ինչ-որ մեկը մոտ էր։ Միշտ Պատրիցիայի կողմից ընդհատելու արդարացում կար։ Եվ երբ վերջապես մի քանի րոպե մենակ մնացին ճաշի ժամանակ, Հեղինեն նորից փորձեց անդրադառնալ թեմային։ Ռիչարդ, որդիս, ես պետք է քեզ մի կարևոր բան պատմեմ հիմնադրամի մասին։ Նա հոգոց հանեց, հոգնած։ Մայրիկ, խնդրում եմ։ Նորից չսկսենք դա։ Բայց ես փաստաթղթեր եմ տեսել, ես համոզված եմ, որ ինչ-որ բան սխալ է։ Տիկինը տարված է դրանով։ Ռիչարդը պատառաքաղը դրեց ավելի ուժգնորեն, քան մտադրված էր։ Պատրիցիան ինձ պատմեց, որ տիկինը խուզարկել է նրա աշխատասենյակը։ Դա ճիշտ չէ, մայրիկ։ Դրանք գաղտնի փաստաթղթեր են։ Ես պարզապես ուզում էի քեզ պաշտպանել։ Ինչից պաշտպանել։ Մի հիմնադրամից, որը հազարավոր մարդկանց է օգնում։ Մի կնոջից, որը 16 ժամ է աշխատում բարին անելու համար։ Նա խորը շունչ քաշեց, փորձելով հանգստանալ։ Լսեք, ես հասկանում եմ։ Տիկինը իրեն մենակ է զգում։ Բայց դա չի արդարացնում պատմություններ հորինելը։ Ես ոչինչ չեմ հորինում։ Հեղինեն զգաց, որ արցունքներն են սպառնում, բայց զսպեց դրանք։ Ռիչարդ, դու պետք է հետաքննես։ Պետք է ուշադիր նայես փաստաթղթերին։ Ես արդեն նայում եմ փաստաթղթերին։ Ամեն ամիս ստանում եմ հիմնադրամի հաշվետվությունները։ Ամեն ինչ կարգին է։ Նա վեր կացավ։ Կներես, մայրիկ, բայց ես պետք է վերադառնամ աշխատասենյակ։ Հանդիպում ունեմ։ Հեղինեն տեսավ, թե ինչպես է նա հեռանում։ Նա զգաց, որ ինչ-որ բան կոտրվեց իր մեջ։ Որդին չէր հավատում։ Կարծում էր, որ նա պատմություններ է հորինում միայնությունից, խանդից, ցանկացած պատճառից, բացի ճշմարտությունից։ Եվ հիմա Պատրիցիան լիովին վերահսկում էր իրավիճակը։ Այդ գիշեր, մահճակալին պառկած, Հեղինեն լացեց։ Լացեց հիասթափությունից, անզորությունից, այն ցավից, որ չէր լսվում նրանից, ում ամենաշատն էր սիրում։ Բայց արցունքների մեջ սկսեց աճել մի վճռականություն։ Նա ծեր էր, այո։ Նա մենակ էր, այո։ Բայց նա թույլ չէր։ Եվ չէր հանձնվելու։ Եթե չէր կարող ուղղակիորեն պատմել Ռիչարդին, պետք էր այլ միջոց գտնել։ Նրան օգնություն էր պետք։ Եվ տանը կար մեկ մարդ, որը հնարավոր է դաշնակից լիներ նրան։ Լուսինեն, աղախինը, որը գրեթե 20 տարի աշխատում էր ընտանիքի հետ։ Մի զգույշ, դիտորդ կին, որը տեսնում էր այն ամենը, ինչ տեղի էր ունենում այդ տանը։ Հաջորդ օրը Հեղինեն սպասեց, մինչ Լուսինեն մենակ կլիներ լվացքատանը։ Դանդաղ մոտեցավ, ստուգեց, թե արդյոք մոտակայքում ոչ ոք չկա։ Լուսինե, ես պետք է քեզ հետ խոսեմ։ Աղախինը զարմացած աչքերը բարձրացրեց։ Այո, տիկին Հեղինե։ Դու ինձ վստահում ես։ Լուսինեն հապաղեց։ Տիկինը գիտի, որ այո։ Ուրեմն ես պետք է, որ դու հավատաս այն ամենին, ինչ ես քեզ կպատմեմ։ Հեղինեն խոսեց ցածր, արագ։ Մի շատ վատ բան է կատարվում այս տանը։ Հիմնադրամը, որը ղեկավարում է տիկին Պատրիցիան, այն չէ, ինչ թվում է։ Գումար է շեղվում։ Ես տեսա փաստաթղթերը։ Փորձեցի պատմել Ռիչարդին, բայց նա չի հավատում։ Լուսինեն շուրջը նայեց, նյարդային։ Տիկին Հեղինե, ես չեմ կարող խառնվել դրան։
Ես քեզ չեմ խնդրում խառնվել։ Ես պարզապես խնդրում եմ, որ ուշադիր լինես։ Եթե տարօրինակ բան տեսնես, ցանկացած բան, ինձ պատմիր։ Խնդրում եմ։ Աղախինը դանդաղ գլխով արեց, դեռ հապաղելով։ Լավ։ Ես ուշադիր կլինեմ։ Դա Հեղինեին հույսի փոքրիկ կայծ տվեց։ Նա այլս լիովին մենակ չէր։ Լուսինեն զգույշ էր, հուսալի։ Եթե ինչ-որ բան պատահեր, գոնե մի վկա կլիներ։ Բայց Պատրիցիան նույնպես ուշադիր էր։ Եվ ուներ իր սեփական պլանները։ Ուրբաթ առավոտ էր, երբ Պատրիցիան հայտնվեց այգում, որտեղ Հեղինեն ջրում էր վարդերը։ Արը ուժեղ էր, ձեր կինը լայն ծղոտե գլխարկ էր կրում, իրեն պաշտպանելու համար։ Պատրիցիան հայտնվեց թեթև զգեստով, մուգ ակնոցներով այն ժպիտով, որը Հեղինեին այլս չէր խաբում։ Տիկին Հեղինե, ինչպիսի գեղեցիկ օր է, չէ՞։ Նա մոտեցավ, ծածնելով, թե հիանում է ծաղիկներով։ Մտածում էի ձեզ համար մի հատուկ բան անել։ Հեղինեն հայացքը պահեց բույսերին, չպատասխանելով։ Նրա ամբողջ մարմինը լարված էր։ Հիշում եք տիկին Կարմենին, ձեր այն ընկերուհուն, որը եկեղեցու մոտ էր ապրում։ Պատրիցիան շարունակեց քաղցր ձայնով։ Ես նրան օրերս սուպերմարկետում հանդիպեցի։ Ասաց, որ շատ է կարոտում ձեզ, որ վաղուց չեք տեսնվել։ Հեղինեն հոնքերը կիտեց։ Կարմենը լավ ընկերուհի էր եղել, բայց նրանք վերջին տարիներին հեռացել էին իրարից։ Ընկերուհին տեղափոխվել էր իր դստեր տուն, քաղաքի մյուս ծայրում։ Ուրեմն ես մտածեցի. ինչու՞ չայցելել նրան։ Պատրիցիան առաջարկեց. ես կարող եմ ձեզ տանել այնտեղ վաղ առավոտյան։ Լավ կլինի, որ դուրս գաք մի փոքր, զրուցեք, հիշեք հին ժամանակները։ Պետք չէ։ Հեղինեն պատասխանեց, սառն։ Ես կարող եմ զանգահարել նրան, այլ օր նշանակել։ Բայց նա սպասում է։ Պատրիցիան պնդեց, նրա ձայնի մեջ կար մի բան, որը ստիպեց Հեղինեին ուղղակիորեն նայել Հարսին։ Ես արդեն ամեն ինչ պայմանավորվել եմ։ Վաղը ժամը 10-ին։ Դա արագ զբոսանք կլինի, կվերադառնաք ճաշից առաջ։ Հեղինեն կրծքում անհանգստություն զգաց։ Այդ հրավերի մեջ ինչ-որ բան սխալ էր։ Պատրիցիան երբեք չէր առաջարկել նրան որտեղ տանել։ Ընդհակառակը, միշտ արդարացումներ էր գտնում նրան առանձնատանը փակ պահելու համար։ Ինչու՞։ Հիմա, հենց հիմա, այս հանկարծակի քաղաքավարությունը։ Կմտածեմ։ Հեղինեն փորձեց խուսափել։ Մտածել պետք չէ։ Պատրիցիան հանեց մուգ ակնոցները, նրա աչքերը Հեղինեի աչքերին հառվեցին այնպիսի ինտենսիվությամբ, որ ձեր կինը մեկ քայլ հետ քաշվեց։ Արդեն ամեն ինչ պայմանավորված է։ Վաղը, ժամը 10-ին։ Հագեք հարմարավետ բան։ Տոնն այլս առաջարկի չէր։ Դա հրաման էր։ Հեղինեն այդ գիշեր անհանգիստ անցկացրեց։ Ինչ-որ բան սխալ էր։ Շատ սխալ։ Մտածեց հրաժարվել հաջորդ օրը, փակվել սենյակում դուրս չգալ։ Բայց գիտեր, որ դա միայն կհետաձգի անխուսափելին։ Պատրիցիան ինչ-որ պլան ուներ, Հեղինեն պետք է պարզեր, թե ինչ։ Առավոտյան նա հագավ մի պարզ բամբակյա զգեստ ցածր կոշիկներ։ Հայելու մեջ նայեց իրեն տեսավ մի ծեր կնոջ, հոգնած, բայց դեռ կենդանի աչքերով։ Նա չէր հանձնվելու։ Նա չէր հանձնվելու։ Նա իջավ աստիճաններով գտավ Պատրիցիային, որն արդեն սպասում էր հյուրասենյակում, պարոն Գորգի, վարորդի կողքին։ Տղամարդը խուսափում էր Հեղինեի հայացքից, նյարդային կերպով խաղում էր մեքենայի բանալիներով։ Ձեր կինը հասկացավ, որ նա նույնպես գիտեր, որ ինչ-որ բան է կատարվում։ Պատրաստ եք, տիկին Հեղինե։ Պատրիցիան փոքր պայուսակ վերցրեց։ Գնացինք։ Երեքը դուրս եկան արջի դռնից։ Ամենագնացը կայանված էր մուտքի մոտ։ Պարոն Գորգը բացեց հետի դուռը Հեղինեի համար, նա ներս մտավ։ Պատրիցիան նստեց նրա կողքին, ոչ թե արջի նստատեղում, ինչպես նորմալ կլիներ։ Մեկ այլ նշան, որ դա սովորական զբոսանք չէր։ Մեքենան շարժվեց։ Սկզբում նրանք անցան թաղամասի ծանոթ փողոցներով, ծառապատ ծառուղիներով, որոնք Հեղինեն ճանաչում էր։ Բայց մի քանի րոպե անց պարոն Գորգը մեկ այլ փողոցով գնաց։ Կարմենի ենթադրյալ բնակության թաղամասի ուղղությամբ գնալու փոխարեն, նա շրջվեց քաղաքի հակառակ կողմը։ Սա ճանապարհը չէ։
Հեղինեն ասաց, զգալով, թե ինչպես է սիրտը արագանում։ Դա դյուրանցում է։ Պատրիցիան պատասխանեց, առանց նրան նայելու։ Քիչ երթեկություն կա։ Բայց Հեղինեն ճանաչում էր քաղաքը։ Դա ոչ մի տեղի դյուրանցում չէր։ Նրանք գնում էին դեպի արդյունաբերական գոտի, դեպի ավելի հեռավոր թաղամասեր, որտեղ տները տեղը զիջում էին պահեստներին լքված հողատարածքներին։ Ու ենք գնում։ Հեղինեն պնդեց, ձայնը թեթակի դողալով։ Պատրիցիան վերջապես նայեց նրան։ Նրա դեմքին այլս քաղաքավարության հետք չկար։ Ասացի, որ տիկնոջը կտանեմ հին ընկերուհուն այցելելու։ Եվ ես հենց դա եմ անում։ Նա ժպտաց, բայց դա դաժան ժպիտ էր։ Միայն թե դա Կարմենը չէ։ Հեղինեն զգաց, թե ինչպես է խուճապը տիրում նրան։ Փորձեց բացել դուռը, բայց Պատրիցիան ուժեղ բռնեց նրա դաստակը։ Ես դա չէի անի, եթե տիկինը լինեի։ Մենք շարժման մեջ ենք։ Կարող եք վնասվել։ Բաց թող ինձ։ Հեղինեն փորձեց ազատվել, բայց Պատրիցիան ավելի ուժեղ էր, ավելի երիտասարդ։ Պարոն Գորգ։ Հեղինեն բղավեց վարորդին։ Խնդրում եմ, կանգնեցրեք մեքենան։ Թողեք ինձ դուրս գալ։ Տղամարդը նայեց հետի հայելու միջից, Հեղինեն տեսավ մեղքն ու վախը նրա աչքերում։ Բայց նա չկանգնեց։ Չիջեցրեց արագությունը։ Շարունակեց վարել, հետելով Պատրիցիայի հրամաններին։ Ճանապարհն ավելի ու ավելի ամայի էր դառնում։ Ծառուղիները տեղը զիջեցին հողածածկ փողոցներին։ Շենքերն ու տները փոխարինվեցին դատարկ հողատարածքներով, քանդված ցանկապատերով, աղբով։ Հեղինեն ճանաչեց տարածքը։ Դա քաղաքի հին տարածքն էր, որտեղ գործում էր հին աղբի պահեստը, տարիներ առաջ ապակտիվացված։ Այն վայրը, որը բոլորն անվանում էին աղբավայր։ Մեքենան վերջապես կանգնեց։ Հեղինեն պատուհանից դուրս նայեց, տեսավ մի հսկայական դաշտ, ծածկված աղբով։ Պլաստմասսա, հին անվադողեր, ժանգոտած երկաթի կտորներ, պատռված պարկեր, որոնք քամին էր տանում։ Հոտը սարսափելի էր նույնիսկ փակ պատուհաններով։ Ինչու՞։ Ենք մենք այստեղ։ Հեղինեն հարցրեց, ձայնը գրեթե անհետանալով։ Պատրիցիան բացեց դուռը իջավ։ Հրամայեց պարոն Գորգին օգնել Հեղինեին դուրս գալ մեքենայից։ Վարորդը հնազանդվեց, դողացող ձեռքերով բռնելով ձեր կնոջը։ Հեղինեն իջավ, զգալով, որ ոտքերը թույլ են։ Ары բարձր էր, բայց վայրը մռայլ էր, ճնշող։ Գիտեք, տիկին Հեղինե, ես իսկապես փորձեցի համբերատար լինել ձեզ հետ։ Պատրիցիան սկսեց քայլել աղբի մեջ, ժեստ արեց, որ պարոն Գորգը բերի Հեղինեին։ Տիկինը կարող էր մնալ իր անկյունում, հոգ տանել իր ծաղիկների մասին, ապրել իր հանգիստ կյանքով։ Բայց ոչ։ Պետք էր հետաքրքրվել։ Պետք էր բացահայտել բաներ, որոնք ձեր գործը չէին։ Դուք գողություն եք անում։ Հեղինեն ասաց, զայրույթից քաջություն գտնելով։ Դուք օգտագործում եք ընտանիքի անունը, խաբում եք մարդկանց։ Ռիչարդը կիմանա։ Ռիչարդը ոչինչ չի իմանա։ Պատրիցիան ծիծաղեց։ Որովհետև դուք այնտեղ չեք լինի պատմելու համար։ Նա ազդանշան տվեց պարոն Գորգին։ Կարող ես կապել։ Վարորդը հապաղեց։ Տիկին Պատրիցիա, խնդրում եմ։ Տղամարդը լացում էր։ Ես չեմ կարող դա անել։ Նա տարեց կին է։ Նա տիրոջ մայրն է։ Դուք անելու եք հենց այն, ինչ ես ասացի։ Պատրիցիան շրջվեց դեպի նա, դեմքը կոշտ։ Թե։ Ուզում եք, որ ես Ռիչարդին պատմեմ այն գումարի մասին, որը դուք փոխարել եք ընկերության հաշվից։ Այն փոքրիկ գումարը, որը դուք օգտագործել եք ձեր որդու խաղային պարտքերը վճարելու համար։ Պարոն Գորգը գունատվեց։ Ինչպես եք դուք դա իմանում։ Ես գիտեմ այն ամենը, ինչ կատարվում է։ Պատրիցիան ձեռքերը խաչեց։ Հիմա կապեք նրան։ Դողացող ձեռքերով արցունքներով թրջված դեմքով, պարոն Գորգը բեռնաղցիկից պարան վերցրեց, սկսեց կապել Հեղինեի դաստակները։ Ձեր կինը չդիմադրեց։ Գիտեր, որ անօգուտ կլինի։ Նա չափազանց թույլ էր, Պատրիցիան գթություն չէր ցուցաբերի։ Երբ ավարտեց նրան կապելը, պարոն Գորգը հեռացավ, անկարող նայել Հեղինեին։ Ձեր կինը կանգնած էր այդ սարսափելի դաշտի կենտրոնում, ձեռքերը կապած, զգեստը փոշով կեղտոտված։ Պատրիցիան մոտեցավ, Հեղինեին շատ մոտ կանգնելով։
Գիտեք, թե որտեղ ենք մենք, տիկին Հեղինե։ Նա հարցրեց, շուրջը նայելով։ Սա քաղաքի հին աղբավայրն է։ Այն ապակտիվացվել է 10 տարի առաջ, բայց դեռ այստեղ է, լի աղբով, որը ոչ ոք չի ուզում։ Նա դադարեց։ Ինչպես տիկինը։ Աղբ, որը ոչ ոք չի ուզում։ Ես աղբ չեմ։ Հեղինեն ասաց, ամբողջ արժանապատվությամբ, որը կարողացավ հավաքել։ Ոչ։ Պատրիցիան գլուխը թեքեց։ Ուրեմն ինչու։ Ձեր որդին չի զանգահարում ձեզ։ Ինչու։ Նա չի այցելում։ Ինչու երբ տիկինը փորձում է կարևոր բան պատմել, նա չի հավատում։ Նա դաժանորեն ժպտաց։ Որովհետև նրա համար տիկինը բեռ է։ Անհանգստություն։ Մեկը, ում նա պահում է պարտավորությունից դրդված, բայց ով ոչ մի տարբերություն չի կազմում նրա կյանքում։ Բառերն ավելի շատ ցավեցնում էին, քան Հեղինեն կցանկանար խոստովանել։ Որովհետև դրանցում ճշմարտություն կար։ Ռիչարդն իսկապես չէր այցելում նրան։ Իսկապես չէր լսում նրան։ Եվ դա խորապես ցավեցնում էր։ Գիտեք, թե ինչն է ամենաերկիծականը։ Պատրիցիան շարունակեց։ Կյանքը ձեզ համար այստեղ է սկսվել։ Հենց այս վայրում։ Հեղինեն հոնքերը կիտեց, շփոթված։ Ինչի։ Մասին եք խոսում։ Ձեր մայրը չի պատմել։ Պատրիցիան ծիծաղեց։ Իհարկե չի պատմել։ Ոչ ոք չի սիրում հիշել այդ բաները։ Նա մի քանի քայլ արեց, նայելով դաշտին։ Ձեր մայրն այստեղ էր աշխատում։ Նա աղբահավաք էր։ Ապրում էր այստեղ, այս կեղտոտ վայրում, մնացորդներ հավաքելով վաճառելու գումար հայթայթելու համար։ Եվ հենց այստեղ էլ դուք եք ծնվել։ Աղբի մեջ։ Բառացիորեն։ Հեղինեն զգաց, թե ինչպես է հողը բացվում իր ոտքերի տակ։ Դա չէր կարող ճշմարտություն լինել։ Նրա մայրը երբեք չէր խոսել դրա մասին։ Նա մեծացել էր, լսելով, որ ծնվել է քաղաքի հիվանդանոցում։ Ես դա իմացա, երբ ընտանիքի պատմությունն էի ուսումնասիրում ելույթի համար։ Պատրիցիան բացատրեց։ Ես գտա հին վկայականներ, փաստաթղթեր։ Ձեր մայրը ձեզ գրանցել է ծնվելուց շաբաթներ անց։ Նրա հասցեն այդ ժամանակ այս տարածքն էր։ Նա այստեղ մի խրճիթում էր ապրում։ Դուք ծնվել եք աղբի մեջ, տիկին Հեղինե։ Եվ հիմա այստեղ էլ կավարտեք։ Ճակատագիրը հեգնական է, չեք կարծում։ Հեղինեն զգում էր, թե ինչպես են արցունքները հոսում դեմքով։ Ոչ թե ծննդի մասին բացահայտումից, այլ այդ պահի դաժանությունից։ Այն բացարձակ միայնությունից, որը նա զգում էր այնտեղ, լքված, մոռացված։ Պատրիցիան մեջքով շրջվեց Հեղինեին, քայլեց դեպի մեքենան։ Պարոն Գորգը հետեց նրան, գլխիկոր, առանց հետ նայելու քաջություն ունենալու։ Ձեր կինը մնաց այնտեղ, կանգնած այդ ամայության մեջ, ձեռքերը կապած, սիրտը կոտրված։ Սպասեք։ Հեղինեն բղավեց, ձայնը խռպոտ։ Դուք չեք կարող ինձ այստեղ թողնել։ Խնդրում եմ։ Պատրիցիան կանգնեց, կիսով չափ շրջվեց։ Կարող եմ կթողնեմ։ Նա բացեց մեքենայի դուռը։ Ոչ ոք ձեզ այստեղ չի փնտրի։ Եվ նույնիսկ եթե փնտրեն, այս վայրը հսկայական է։ Երկուշաբթի կգան, կկարծեն, որ տիկինը փախել է, նյարդային խանգարում է ունեցել, ես չգիտեմ։ Մի տարեց, շփոթված տիկին, որը պատմություններ է հորինում։ Ով կկասկածի։ Դուք չեք կարողանա դա թաքցնել։ Հեղինեն փորձեց մեկ քայլ առաջ անել, բայց սայթաքեց երկաթի կտորի վրա, գրեթե ընկավ։ Ռիչարդը կիմանա։ Նա կբացահայտի։ Պատրիցիան մտավ մեքենան, իջեցրեց ապակին։ Ինչ կբացահայտի։ Որ նրա մայրն անհետացել է։ Կթխրի, իհարկե։ Մի քանի օր կփնտրի։ Բայց կյանքը շարունակվում է։ Բիզնեսը չի դադարում։ Եվ ես այնտեղ կլինեմ, մխիթարելով նրան, լինելով կատարյալ կին։ Ինչպես միշտ եղել եմ։ Նա ազդանշան տվեց պարոն Գորգին։ Գնացինք։ Շարժիչը գործարկվեց։ Ամենագնացը սկսեց շարժվել, փոշու ամպ բարձրացնելով։ Հեղինեն բղավեց, մինչ ձայնը կտրվեց, բայց մեքենան չկանգնեց։ Այն ավելի փոքր էր դառնում, ավելի հեռու, մինչ ամբողջությամբ անհետացավ հողածածկ ճանապարհի շրջադարձում։ Հետաց լռությունը խլացուցիչ էր։
Հեղինեն մնաց այնտեղ, մենակ, շրջապատված աղբով լքվածությամբ։ Արը երկնքի կենտրոնում էր, այրելով նրա մաշկը։ Ջանջերը բզզում էին շուրջը։ Քայքայման հոտը լցնում էր նրա քթանցքները։ Նա փորձեց ազատել ձեռքերը, բայց պարանը չափազանց ձիգ էր։ Նրա դաստակներն արդեն սկսում էին ցավել։ Փորձեց քայլել, ստվեր փնտրել մի վայր, որն ավելի քիչ էր բացահայտված։ Բայց յուրաքանչյուր քայլ դժվար էր։ Տարածքը անհարթ էր, լի աղբով։ Նա սայթաքում էր յուրաքանչյուր մետրում։ Ի վերջո նա գտավ մի հին քանդված խրճիթի պատի մի կտոր, որը մի փոքր ստվեր էր առաջարկում։ Նա նստեց այնտեղ, մեջքը հենելով տաք պատին։ Ժամերն անցան տանջալից դանդաղությամբ։ Հեղինեն մտածեց ամեն ինչի մասին։ Իր կյանքի, Ռիչարդի, երբ նա երեխա էր, այն խոստումների մասին, որոնք նա տվել էր ամուսնուն մինչ նրա մահը։ Հոգ տանել որդու մասին, պաշտպանել նրան, սիրել նրան։ Եվ հիմա նա այնտեղ էր, լքված որպես աղբ, հենց այնպես, ինչպես Պատրիցիան ասել էր։ Մտածեց նա իր ծննդի մասին, բացահայտման մասին։ Ճիշտ էր դա։ Արդյոք նա իսկապես ծնվել էր այդ սարսափելի վայրում։ Նրա մայրը երբեք չէր խոսել դրա մասին։ Հեղինեն միշտ գիտեր, որ նա համեստ ընտանիքից էր, բայց երբեք չէր պատկերացրել, որ աղքատությունը այդքան ծայրահեղ կլիներ։ Նա տխրություն զգաց, մտածելով մոր մասին, որն այդքան էր աշխատել, իրեն ավելի լավ կյանք տալու համար։ Եվ հիմա նա վերադարձել էր սկիզբ։ Ցիկլը փակվում էր ամենադաժան կերպով։ Արը սկսեց մայր մտնել։ Ջերմաստիճանը մի փոքր իջավ, բայց գիշերվա ցուրտն ավելի վատ կլիներ։ Հեղինեն նախաճաշից ի վեր ոչինչ չէր կերել։ Նա ծարավ էր, քաղցած, ցավ էր զգում։ Բայց ամենից շատ նա մենակ էր։ Լիովին մենակ։ Փորձեց նորից բղավել, բայց նրա ձայնը թույլ էր։ Ո՞վ կլսեր։ Այդ վայրը մեկուսացված էր, լքված։ Ոչ ոք այնտեղով չէր անցնում։ Պատրիցիան լավ էր ընտրել վայրը։ Երբ գիշերն իջնում էր, Հեղինեն սկսեց իսկական վախ զգալ։ Վախ այնտեղ գիշերելուց, վախ կենդանիներից, վախ չգոյատելուց։ Բայց վախի հետ միասին աճում էր նա զայրույթը։ Զայրույթ Պատրիցիայի հանդեպ, զայրույթ իրավիճակի հանդեպ, զայրույթ այն բանի համար, որ այդքան թույլ էր եղել, որ ավելի շատ չէր պայքարել։ Ես չեմ կարող հանձնվել։ Հեղինեն մրմնջաց ինքն իրեն։ Ես չեմ հանձնվի։ Նա սկսեց դաստակների պարանները քսել աղյուսե պատի կոշտ անկյունին։ Սկզբում ոչինչ չկատարվեց։ Բայց նա շարունակեց, նույնիսկ երբ ձեռքերը ցավում էին, նույնիսկ երբ մաշկը վնասվում էր։ Շարունակեց մինչ զգաց, որ պարանը սկսում է տեղի տալ, թել առ թել։ Ժամեր տեց։ Գիշերն ամբողջությամբ մութ էր, երբ վերջապես պարաններից մեկը կտրվեց։ Հեղինեն կարողացավ ազատել ձեռքերը։ Դրանք վնասված էին, մի փոքր արյունահոսում էին, բայց ազատ էին։ Նա մերսեց դաստակները, փորձելով վերականգնել արյան շրջանառությունը։ Հիմա պետք էր դուրս գալ այնտեղից։ Բայց ինչպես։ Նա չգիտեր, թե հստակորեն որտեղ էր։ Աղբավայրը հսկայական էր, մթության մեջ ամեն ինչ նույնն էր թվում։ Նա չէր կարող ռիսկի դիմել գիշերը քայլելու, կարող էր լրջորեն վնասվել։ Որոշեց սպասել լուսաբացին։ Նա կծկվեց պատին, փորձելով պաշտպանվել ցրտից։ Քնեց մի քանի րոպե, արթնանում էր վախեցած, նորից քնում էր։ Դա նրա կյանքի ամենաերկար գիշերն էր։ Երբ արի առաջին ճառագայթները հայտնվեցին, Հեղինեն վեր կացավ։ Նա ցավում էր, կեղտոտ էր, հյուծված։ Բայց նա կենդանի էր։ Եվ վճռական էր դուրս գալ այնտեղից։ Սկսեց քայլել դեպի այն, ինչ թվում էր տարածքի ելքը։ Ճանապարհը դժվար էր, նրա ոտքերը ցավում էին պարզ կոշիկների մեջ։ Բայց նա շարունակեց։ Քայլ առ քայլ։ Երկու անգամ ընկավ, բարձրացավ, առաջ շարժվեց։ Գրեթե մեկ ժամ քայլելուց հետո տեսավ ճանապարհը։ Նույն հողածածկ ճանապարհը, որով մեքենան անցել էր նախորդ օրը։ Նրա սիրտը թռավ։ Հույս կար։ Նա քայլեց ճանապարհով, բայց ոչ ոք չհայտնվեց։ Վայրն իսկապես մեկուսացված էր։ Արը բարձրանում էր, շոգը նորից ուժեղանում էր։ Հեղինեն սկսեց գլխապտույտ զգալ։ Ծարավը անտանելի էր։ Քաղցը նույնպես։ Բայց նա շարունակեց քայլել։
Հենց այդ ժամանակ նա հեռվից լսեց շարժիչի ձայն։ Շրջվեց, տեսավ մի հին բեռնատար, որը մոտենում էր։ Հուսահատորեն ձեռքով արեց։ Բեռնատարը դանդաղեցրեց արագությունը, կանգնեց։ Մի միջին տարիքի տղամարդ իջավ, անհանգստությամբ նայելով նրան։ Իմ տիկին, ինչ է պատահել։ Դուք լավ եք։ Խնդրում եմ, ինձ օգնություն է պետք։ Հեղինեն կարողացավ ասել, մինչ ոտքերը տեղի տվեցին։ Տղամարդը բռնեց նրան, մինչ նա կընկներ։ Ես ձեզ կտանեմ հիվանդանոց։ Նա օգնեց նրան բարձրանալ բեռնատարը։ Ոչ։ Հեղինեն բռնեց նրա թը։ Ոչ թե հիվանդանոց։ Ոստիկանություն։ Ես պետք է խոսեմ ոստիկանության հետ։ Տղամարդը հապաղեց, բայց տեսավ շտապողականությունը նրա աչքերում։ Լավ։ Ես ձեզ կտանեմ ոստիկանություն։ Ճանապարհին Հեղինեն պատմեց պատմության մի մասը։ Տղամարդը լուր էր լսում, ցնցված։ Երբ նրանք հասան ոստիկանություն, նա օգնեց նրան իջնել, ուղեկցեց ներս։ Հերթապահ տեսուչը վեր կացավ, տեսնելով նրանց մտնելիս։ Տիկին, ինչ է պատահել։ Հեղինեն պատմեց ամեն ինչ։ Խոսեց Պատրիցիայի, կեղծված փաստաթղթերի, աղբավայր տարվելու, այնտեղ լքվելու մասին։ Տեսուչը լսում էր, նշումներ անելով։ Տիկինը ապացույցներ ունի։ Այդ խարդախությունների մասին։ Ես տեսա փաստաթղթերը, բայց չկարողացա պատճեններ անել։ Դրանք նրա աշխատասենյակում են, առանձնատանը։ Հեղինեն կրծքում սեղմում զգաց։ Բայց կարող եք ստուգել։ Փաստաթղթերն այնտեղ են։ Իսկ երեկվա մասին։ Վկաներ կան։ Վարորդը։ Պարոն Գորգը։ Նա նրա հետ էր։ Նա ինձ կապեց, բայց նրան ստիպում էին։ Նա ինչ-որ բան ուներ նրա դեմ։ Տեսուչը նայեց իր գործընկերոջը։ Գնանք առանձնատուն։ Մենք պետք է ստուգենք այդ մեղադրանքները։ Նա նայեց Հեղինեին։ Ես շտապօգնություն կկանչեմ։ Տիկինը պետք է զննվի։ Ոչ։ Հեղինեն պնդեց։ Ես ձեզ հետ կգամ։ Ես պետք է այնտեղ լինեմ, երբ նրան բախվեն։ Տեսուչը հապաղեց, բայց տեսավ ձեր կնոջ աչքերի վճռականությունը։ Լավ։ Բայց հետո կգնաք հիվանդանոց։ Նրանք մտան երկու ոստիկանական մեքենա, շարժվեցին դեպի առանձնատուն։ Ճանապարհին Հեղինեն փորձում էր մտքերը կարգավորել։ Ինչ կասեր Ռիչարդը։ Ինչպես կարձագանքեր։ Նա վերջապես կհավատար իրեն։ Երբ նրանք հասան առանձնատուն, գրեթե կեսօր էր։ Արը բարձր էր։ Դարպասները փակ էին։ Տեսուչը զանգահարեց դոմոֆոնով։ Վայրկյաններ անց Լուսինեի ձայնը պատասխանեց։ Ոստիկանություն։ Մենք պետք է խոսենք բնակիչների հետ։ Դադար եղավ։ Հետո դարպասը դանդաղ բացվեց։ Ոստիկանական մեքենաները ներս մտան։ Հեղինեն իջավ մեքենայից, ոտքերը դեռ դողալով։ Նա բարձրացավ մուտքի աստիճաններով, ուղեկցությամբ ոստիկանների։ Լուսինեն բացեց դուռը, գունատվեց, տեսնելով Հեղինեին։ Տիկին Հեղինե։ Փառք Աստծո։ Աղախինը վազեց գրկելու նրան, բայց կանգ առավ, տեսնելով տիրուհու վիճակը։ Ինչ են արել ձեզ։ Որտեղ է Պատրիցիան։ Հեղինեն հարցրեց։ Աշխատասենյակում, բայց տիկին Հեղինե, պարոն Ռիչարդը հուսահատ է։ Նա եկել է այս առավոտ, տիկինը չկար։ Տիկին Պատրիցիան ասաց, որ տիկինը դուրս է եկել լուսադեմին զբոսնելու, չի վերադարձել։ Նա բոլորին մոբիլիզացնում է փնտրելու համար։ Հեղինեն թեթություն զգաց։ Ռիչարդը փնտրում էր իրեն։ Նա դեռ մտածում էր իր մասին։ Նրանք բարձրացան աստիճաններով։ Տեսուչը թակեց աշխատասենյակի դուռը։ Պատրիցիան բացեց, տեսնելով Հեղինեին, նրա դեմքը կորցրեց ամբողջ գույնը։ Մի վայրկյան նա անշարժացավ։ Հետո արագորեն շտկվեց։ Հեղինե։ Փառք Աստծո, որ լավ ես։ Որտեղ էիր։ Մենք բոլորս անհանգստացած էինք։ Նա փորձեց գրկել նրան, բայց Հեղինեն հեռացավ։ Մի իր ինձ դիպչել։ Հեղինեն ասաց, ձայնը ամուր։ Տեսուչը մեկ քայլ առաջ արեց։ Տիկին Պատրիցիա Ալմեիդա։ Նա ցույց տվեց իր նույնականացման քարտը։
Մենք պետք է խոսենք։ Ձեզ մեղադրում են խարդախության առանգման մեջ։ Պատրիցիան նյարդային ծիծաղեց։ Առանգում։ Ինչի՞ մասին եք խոսում։ Սա իմ սկեսուրն է։ Ինչու՞։ Ես նրան կառանգեի։ Հենց այդ պահին Ռիչարդը հայտնվեց միջանցքում։ Նա հենց նոր էր եկել իր կազմակերպած որոնողական խմբերից մեկից։ Տեսնելով Հեղինեին, նրա դեմքը փոխվեց։ Մայրիկ։ Նա վազեց դեպի նա, ուժեղ գրկելով։ Փառք Աստծո։ Որտեղ էիր։ Ինչ է պատահել։ Հեղինեն նայեց որդու աչքերին։ Քո կինը ինձ տարել էր աղբավայր։ Կապել էր ինձ թողել այնտեղ մեռնելու։ Ռիչարդը հեռացավ, անհավատալիորեն։ Ինչ։ Նա նայեց Պատրիցիային։ Սա խելագարություն է։ Պատրիցիա, ասա, որ դա ճիշտ չէ։ Իհարկե ճիշտ չէ։ Պատրիցիան գունատ էր, բայց ձայնը ամուր էր պահում։ Ռիչարդ, քո մայրը լավ չէ։ Նա անիմաստ բաներ է ասում, պատմություններ է հորինում։ Երեկ նա դուրս է եկել լուսադեմին, ոչ ոք չգիտի, թե ուր։ Մենք բոլորս հուսահատ էինք։ Ես հստակ գիտեմ, թե ուր եմ գնացել։ Հեղինեն շրջվեց դեպի տեսուչը։ Տարեք ինձ նրա աշխատասենյակ։ Այն փաստաթղթերը, որոնք ես նշեցի, այնտեղ են։ Սեղանի երրորդ դարակում։ Այն կողպված է, բայց բանալիները կախված են դռան հետում։ Սա անձնական կյանքի ներխուժում է։ Պատրիցիան բողոքեց։ Դուք չեք կարող մտնել իմ աշխատասենյակ առանց օրդերի։ Իրականում մենք կարող ենք, հաշվի առնելով մեղադրանքների լրջությունը։ Տեսուչը մտավ աշխատասենյակ, գտավ բանալիները, բացեց դարակը։ Հանեց թղթապանակները, սկսեց ուսումնասիրել փաստաթղթերը։ Նրա գործընկերը, որը հաշվապահական գիտելիքներ ուներ, եկավ օգնելու։ Հետաց րոպեները լարված էին։ Ռիչարդը բռնում էր Հեղինեի ձեռքը, բաժանված նրան հետ ստանալու թեթության այն անհավատալիության մեջ, թե ինչ էր ասում նա։ Պատրիցիան հենված էր պատին, ձեռքերը խաչած, դեմքը վրդովմունքի դիմակ։ Վերջապես, տեսուչը աչքերը բարձրացրեց։ Տեսուչ Մարտիրոսյան, տեսեք սա։ Նա որոշ փաստաթղթեր ցույց տվեց գործընկերոջը։ Կրկնօրինակված անդորրագրեր։ Ստորագրություններ, որոնք կեղծված են թվում։ Ուրվական նախագծեր։ Տեսուչ Մարտիրոսյանը վերցրեց թղթերը, ուշադիր ուսումնասիրեց։ Տիկին Պատրիցիա, կարող եք բացատրել, թե ինչու կան երկու տարբեր անդորրագրեր նույն մատակարարի համար, նույն ամսում, երկուսն էլ կնքված որպես վճարված։ Պատրիցիան բացեց բերանը, փակեց, նորից բացեց։ Դա պետք է վարչական սխալ լինի։ Դա պատահում է։ Մի սխալ, որը կրկնվում է ամիս առ ամիս։ Տեսուչը թերթեց ավելի շատ էջեր։ Եվ այս նախագիծը, Ավան թաղամասի համայնքային մանկապարտեզը։ Հիմնադրամի հանրային հաշվետվությունների համաձայն, այն ավարտվել է 6 ամիս առաջ։ Բայց շարունակում է ամսական ֆինանսավորում ստանալ։ Ինչի՞ համար։ Պահպանման համար։ Պատրիցիան պատասխանեց, բայց նրա ձայնն այլս նույն համոզմունքը չուներ։ Ռիչարդը վերցրեց փաստաթղթերը տեսուչի ձեռքից, սկսեց կարդալ։ Նրա դեմքն ավելի ու ավելի գունատ էր դառնում։ Նա գիտեր թվեր, գիտեր հաշվապահություն։ Եվ նա տեսնում էր հենց այն, ինչի մասին մայրը փորձել էր զգուշացնել։ Նրան։ Պատրիցիա, ինչ է սա։ Նա հարցրեց, ձայնը դողալով։ Այս արժեքները չեն համընկնում։ Այս ստորագրությունները սա իմն է, բայց ես երբեք չեմ ստորագրել այս փաստաթուղթը։ Ռիչարդ, թող բացատրեմ։ Պատրիցիան փորձեց մոտենալ, բայց նա հեռացավ։ Բացատրիր ուրեմն։ Նա սկսում էր կորցնել հանգստությունը։ Բացատրիր, թե ինչու է իմ ստորագրությունը փաստաթղթերի վրա, որոնք ես երբեք չեմ տեսել։ Բացատրիր, թե ինչու է իմ մայրը այստեղ հայտնվում վնասված, կեղտոտ, ասելով, որ դու նրան թողել ես աղբավայրում։ Նա շփոթված է։ Պատրիցիան բղավեց։ Նա բաներ է հորինում։ Հենց այդ ժամանակ Լուսինեն, որը դռան մոտ էր, մեկ քայլ առաջ արեց։ Կներեք։ Նրա ձայնը ցածր էր, բայց բոլորը նայեցին։ Ես պետք է խոսեմ։ Լուսինե, ոչ։ Պատրիցիան ասաց, բայց նրա ձայնում այլս իշխանություն չկար։
Երեկ առավոտյան ես տեսա տիկին Պատրիցիային, որը խոսում էր պարոն Գորգի հետ ավտոտնակում։ Լուսինեն սկսեց պատմել, ձեռքերը դողալով։ Նա ասաց, որ տիկին Հեղինեին տանելու են մի խնդիր լուծելու։ Ես տարօրինակ համարեցի, բայց ոչինչ չասացի, որովհետև վախենում էի։ Նա կանգ առավ, խորը շունչ քաշեց։ Դուրս գալուց հետո ես անհանգստացա։ Սպասեցի, բայց տիկին Հեղինեն չվերադարձավ։ Գիշերը, երբ պարոն Ռիչարդը զանգահարեց, հարցնելով իր մոր մասին, ես պատմեցի, որ նա դուրս է եկել տիկին Պատրիցիայի հետ։ Բայց տիկին Պատրիցիան ասաց, որ տիկին Հեղինեն մենակ է դուրս եկել, որ անհետացել է։ Հենց այդ ժամանակ ես հասկացա, որ ինչ-որ բան շատ սխալ է։ Դրա համար էլ նորից զանգահարեցի պարոն Ռիչարդին, անհանգստացած։ Ռիչարդը հիշեց զանգը։ Հիշեց Լուսինեի շտապողական տոնը, այն անհանգստությունը, որը նա չէր կարող թաքցնել։ Այդ պահին նա կարծում էր, որ աղախինը չափազանցնում է։ Բայց հիմա հասկացավ։ Որտեղ է պարոն Գորգը։ Տեսուչը հարցրեց։ Նա այսօր չի եկել աշխատանքի։ Լուսինեն պատասխանեց։ Առավոտյան վաղուց զանգահարել է, ասելով, որ հիվանդ է։ Ինձ նրա հասցեն է պետք։ Տեսուչը ազդանշան տվեց գործընկերոջը։ Մենք կբերենք նրան հարցաքննելու։ Դա ոչինչ չի ապացուցում։ Պատրիցիան հուսահատ էր։ Դա նրա խոսքն է իմ դեմ։ Եվ իմ դեմ։ Հեղինեն ասաց։ Եվ փաստաթղթերի դեմ։ Եվ վարորդի ցուցմունքի դեմ, երբ նրան գտնեք։ Ռիչարդը դեռ բռնում էր թղթերը, դեռ փորձելով ամեն ինչ մարսել։ Նա նայեց իր կնոջը։ Պատրիցիա, ես քեզ մի հարց կտամ, ես պետք է, որ դու անկեղծ լինես։ Միայն մեկ անգամ, եղիր անկեղծ ինձ հետ։ Նա խորը շունչ քաշեց։ Դու իսկապես դա արել ես։ Շեղել ես հիմնադրամի գումարները։ Իմ մորը տարել ես այդ վայրը։ Պատրիցիան նայեց նրան։ Մի պահ թվում էր, թե նա նորից կհերքի։ Բայց նրա հայացքում ինչ-որ բան փոխվեց։ Հնարավոր է դա ստախոսությունը պահելու հոգնածությունն էր։ Հնարավոր է դա այն վստահությունն էր, որ նա շրջապատված էր։ Ես արեցի այն, ինչ պետք էր անել։ Նա ասաց, ձայնը սառը։ Հիմնադրամը կանգ էր առել։ Ես այն աճեցրի։ Այո, ես որոշ ռեսուրսներ օգտագործեցի ստեղծագործականորեն։ Բայց դա ավելի մեծ բարիքի համար էր։ Ստեղծագործական։ Ռիչարդը գրեթե չէր կարողանում խոսել։ Դու գողացել ես։ Գողացել ես երեխաներից, ընտանիքներից։ Օգտագործել ես իմ անունը, իմ ստորագրությունը։ Ես կայսրություն եմ կառուցել։ Պատրիցիան բղավեց, կորցնելով հանգստությունը։ Այն ծիծաղելի հիմնադրամը, որը ստեղծել էին ձեր ծնողները, ոչինչ չէր։ Ես այն վերածեցի մեծ, կարևոր բանի։ Եվ այո, այդ ընթացքում ես ստիպված էի որոշակի ազատություններ վերցնել։ Բայց ամեն ինչ աճելու, ավելի շատ ուժ, ավելի շատ ազդեցություն ունենալու համար էր։ Իսկ իմ մայրը։ Ռիչարդը հարցրեց։ Ինչու։ Իմ մայրը։ Որովհետև նա բացահայտեց։ Պատրիցիան պատասխանեց, առանց զղջման։ Որովհետև նա քեզ կպատմեր, դու կհավատայիր նրան, ի վերջո։ Որովհետև նա մի խնդիր էր, որը պետք էր լուծել։ Հետաց լռությունը ծանր էր։ Ռիչարդը նայեց այն կնոջը, ում հետ ամուսնացած էր 15 տարի, չճանաչեց նրան։ Ո՞վ էր այդ մարդը։ Ինչպես էր այդքան ժամանակ ապրել նրա կողքին, առանց նկատելու։ Տիկին Պատրիցիա Ալմեիդա, ասաց տեսուչը, գոտուց հանելով ձեռնաշղթաները։ Դուք ձերբակալված եք խարդախության, փաստաթղթերի կեղծման առանգման կասկածանքով։ Դուք իրավունք ունեք լռել։ Պատրիցիան հետ քաշվեց։ Դուք չեք կարող դա անել։ Նա նայեց Ռիչարդին։ Ռիչարդ, ինչ-որ բան արա։ Ես քո կինն եմ։ Դու իմ մորը կապած թողել ես աղբավայրում։ Ռիչարդը ասաց, ձայնը կոտրված։ Դու այլս ոչինչ չես ինձ համար։ Տեսուչը ձեռնաշղթաները դրեց։ Պատրիցիան դեռ փորձում էր բողոքել, բայց նրան դուրս տարան։ Աշխատողները, որոնք հավաքվել էին միջանցքում, լսելով աղմուկը, լուր դիտում էին։ Կինը, որը երկաթյա ձեռքով ղեկավարում էր այդ տունը, տարվում էր ոստիկանության կողմից։ Ռիչարդը նորից գրկեց Հեղինեին։ Կներես, մայրիկ։
Կներես, որ քեզ չհավատացի, որ թույլ տվեցի, որ դա տեղի ունենա։ Հեղինեն բռնեց որդու դեմքը։ Դու հիմա այստեղ ես։ Դա է կարորը։ Շտապօգնություն կանչվեց։ Հեղինեն զննեցին բուժաշխատողները, ովքեր արձանագրեցին ջրազրկում մի քանի վնասված դաստակների ոտքերի վրա, բայց ոչինչ լուրջ հաշվի առնելով այն, ինչ նա անցել էր։ Նրանք պնդեցին, որ նա գնա հիվանդանոց ամբողջական զննումների համար։ Հիվանդանոցում, մինչ Հեղինեն ստանում էր շիճուկ խնամք, Ռիչարդը մնաց նրա կողքին ամբողջ ժամանակ։ Նա բռնեց նրա ձեռքը, չթողնելով ոչ մի րոպե։ Նրանք խոսեցին։ Նա պատմեց ամեն ինչ, սկզբից։ Թե ինչպես էր սկսել կասկածել, ինչ էր տեսել փաստաթղթերում, ինչպես էր փորձել զգուշացնել նրան։ Նա լսեց ամեն ինչ, աչքերում արցունքներով։ Ինչպես էի այդքան կույր, հարցրեց նա։ Ինչպես չնկատեցի։ Նա լավ էր խաբելու մեջ։ Հեղինեն պատասխանեց։ Նա խաբեց բոլորին։ Բայց դու տեսել ես։ Դու միշտ տեսել ես։ Երբեմն դրսի մարդն ավելի լավ է տեսնում։ Նրանք մի պահ լռեցին։ Հետո Հեղինեն հարցրեց մի բան, որը տանջում էր նրան։ Ռիչարդ, այն, ինչ նա ասաց իմ ծննդի մասին։ Այն մասին, որ ես աղբավայրում եմ ծնվել։ Ճիշտ է։ Ռիչարդը զարմացած թվաց։ Չգիտեմ։ Տատիկը երբեք չի խոսել դրա մասին։ Ես պետք է իմանամ։ Մենք միասին կիմանանք։ Ռիչարդը խոստացավ։ Հաջորդ օրերին պատմությունը պայթեց լրատվամիջոցներում։ Պատրիցիա Ալմեյդայի հարգված բարերարի ձերբակալությունը խարդախության առանկման համար առաջնահերթ լուր էր բոլոր թերթերում։ Վերացնունդը հիմնադրամը ժամանակավորապես փակվեց հետաքննության համար։ Պարզվեց, որ սխեման ավելի մեծ էր, քան Հեղինեն պատկերացնում էր։ Ոստիկանական հետաքննությունը բացահայտեց կոռուպցիայի շերտեր։ Պարոն Գորգը գտնվեց թաքնված մի ազգականի տանը, խոստովանեց ամեն ինչ, ի դիմաց կրճատված պատժի։ Նա պատմեց, թե ինչպես էր Պատրիցիան շանտաժի ենթարկում նրան, օգտագործելով այն գումարը, որը նա փոխառել էր ընկերությունից, որդուն վաշխառուների հետ խնդիրներից փրկելու համար։ Նա հաստատեց, որ տարել էր նրան աղբավայր, որ կապել էր նրան նրա հրամանով, որ այդ ժամանակվանից ի վեր չէր կարողանում նորմալ քնել, տանջվելով այն բանից, ինչ արել էր։ Բայց հենց հիմնադրամի ֆինանսները սկսեցին հետաքննել, որ ամենաշոկային բացահայտումները հայտնվեցին։ Ռիչարդը վարձեց Երանի լավագույն աուդիտորներին, ուսումնասիրելու յուրաքանչյուր փաստաթուղթ, վերջին 10 տարվա յուրաքանչյուր գործարք։ Խարդախությունը չէր սկսվել Պատրիցիայից։ Սա այն բացահայտումն էր, որը ցնցեց Ռիչարդին մինչ ուղեղի խորքերը։ Սխեման արդեն գոյություն ուներ այն ժամանակներից, երբ նրա ծնողները դեռ ղեկավարում էին հիմնադրամը։ Տեղական գործարարներ, քաղաքական գործիչներ, խորհրդի անդամներ օգտագործում էին բարեգործական կազմակերպությունը որպես ճակատ փող լվանալու հանրային միջոցները շեղելու համար։ Երբ Ռիչարդը ստանձնեց ընտանիքի բիզնեսը հոր մահից հետո, Պատրիցիան, որն աշխատում էր հիմնադրամի վարչական բաժնում, բացահայտեց սխեման։ Բողոքելու փոխարեն, նա հնարավորություն տեսավ։ Նա առճակատվեց ներգրավվածների հետ, առաջարկեց լռություն, ի դիմաց ավելի մեծ բաժնի։ Աստիճանաբար նա ստանձնեց գործողության վերահսկողությունը։ Ամուսնացավ Ռիչարդի հետ ոչ թե սիրուց, այլ ռազմավարությունից դրդված։ Ալմեյդա ազգանունով ժառանգի կնոջ դիրքով նա ուներ կատարյալ քողարկում։ Ով կկասկածեր նվիրված կնոջը, որը թերթերում հայտնվում էր, սննդի փաթեթներ բաժանելով։ Տարիների ընթացքում նա ընդլայնեց ցանցը։ Ստեղծեց սոցիալական նախագծեր, որոնք գոյություն ունեին միայն թղթի վրա, վարձեց ազգականների ընկերների ուրվական ընկերություններ, կեղծեց հաշվետվություններ։ Շեղված գումարը հասնում էր միլիոնների։ Մի մասը մնում էր նրա մոտ, մի մասը բաշխվում էր սխեմայի գործընկերներին։ Եվ ամեն ինչ տեղի էր ունենում Ռիչարդի քթի տակ, ով կուրորեն վստահում էր իր կնոջը։ Երբ ներգրավվածների անունները սկսեցին բացահայտվել, ամբողջ քաղաքը ցնցվեց։ Քաղաքային խորհրդի անդամներ, մարզային պատգամավոր, շինարարական ընկերությունների սեփականատերեր, նույնիսկ թոշակառու դատավոր։ Կոռուպցիոն ցանցը լայն էր խորը։ Ռիչարդը օրեր անցկացրեց աշխատասենյակում փակված, կարդալով հաշվետվություններ, փորձելով հասկանալ, թե ինչպես ոչինչ չէր նկատել։ Ինչպես է ստորագրել փաստաթղթեր, առանց ճիշտ կարդալու։ Ինչպես էր վստահել մարդկանց, որոնք վստահության արժանի չէին։ Մեղքը խժռում էր նրան։
Հեղինեն, արդեն ֆիզիկապես ապաքինված, տեսնում էր որդու տառապանքը տառապում էր նրա հետ։ Մի գիշեր նա մտավ աշխատասենյակ, նստեց նրա կողքին։ Դու մեղավոր չէիր։ Նա մեղմորեն ասաց. Այո, ես մեղավոր էի։ Ռիչարդի աչքերը կարմիր էին լացից։ Ես ստորագրեցի փաստաթղթեր։ Ես վստահեցի նրան։ Ես անտեսեցի քեզ, երբ փորձեցիր զգուշացնել ինձ։ Եթե ես ուշադիր լինեի, ոչինչ չէր պատահի։ Եթե դու ուշադիր լինեիր, ես չէի տարվի աղբավայր։ Հեղինեն համաձայնեց։ Բայց նա մենք չէինք բացահայտի այս ամենը։ Մենք չէինք դադարեցնի սխեման։ Ինչ-որ կերպ, այն, ինչ պատահեց ինձ հետ, այն էր, ինչ պակասում էր քո աչքերը բացելու համար։ Ես գրեթե կորցրի քեզ։ Ռիչարդը բռնեց նրա ձեռքը։ Ես գրեթե կորցրի քեզ, որովհետև հիմար էի։ Բայց չկորցրիր։ Ես այստեղ եմ։ Նա ժպտաց։ Եվ հիմա մենք միասին կշտկենք դա։ Նրանք մի պահ լռեցին։ Հետո Ռիչարդը հիշեց։ Հարցը նրա ծննդի մասին։ Դու դեռ ուզում ես իմանալ։ Հեղինեն գլխով արեց։ Պետք է։ Ռիչարդը սեղանից վերցրեց մի ծրար։ Ես խնդրեցի անձնական քննիչին հետազոտել։ Նա ծրարը հանձնեց նրան։ Հանգիստ կարդացեք։ Հեղինեն դողացող ձեռքերով բացեց ծրարը։ Ներսում կային հին փաստաթղթերի պատճեններ։ Նրա բնօրինակ ծննդյան վկայականը, որը նա երբեք չէր տեսել։ Քաղաքապետարանի գրանցումներ։ Եվ մի փոքրիկ թերթի հոդված 58 տարի առաջվա։ Հոդվածը խոսում էր հին աղբավայրի անբավարար պայմանների մասին, որտեղ ամբողջ ընտանիքներ ապրում էին, վերամշակվող նյութեր հավաքելով գոյատելու համար։ Կարս սպիտակ լուսանկար։ Հեղինեն ճանաչեց իր մորը, երիտասարդ, նիհար, երեխա գրկում։ Ինքը։ Վկայականը հաստատում էր։ Ծննդավայրը, քաղաքային թափոնների պահեստի տարածք։ Հեղինեի մայրն իսկապես այնտեղ էր աշխատում ապրում։ Հեղինեն ծնվել էր այնտեղ, բառացիորեն աղբի մեջ, ինչպես Պատրիցյան ասել էր։ Հեղինեն զգաց, թե ինչպես են արցունքները հոսում։ Դա ոչ թե տխրություն էր համեստ ծագումից։ Դա հիացմունք էր մոր հանդեպ, որը դիմակայել էր այդ ամենին, դեռ կարողացել էր իրեն ավելի լավ կյանք տալ։ Որն անխոնջ աշխատել էր նրան այդ վայրից հանելու համար։ Որը երբեք չէր պատմել անցյալի մասին, հնարավոր է որպեսզի նրան փրկեր այն ամոթից, որը գոյություն չպետք է ունենար։ Ձեր տատիկը մարտիկ էր։ Ռիչարդը ցածրաձայն ասաց։ Եվ դուք նույնպես։ Հեղինեն փակեց աչքերը, թույլ տալով արցունքներին հոսել։ Հիմա նա ամեն ինչ հասկանում էր։ Հասկանում էր, թե ինչու էր մայրը միշտ այդքան ուժեղ, այդքան վճռական։ Ինչու էր միշտ ասում, որ ոչ մի կյանք աղբ չէ, որ բոլորն արժեք ունեն։ Նա խոսում էր սեփական փորձից։ Գիտեք, թե ինչ կանեմ։ Հեղինեն հանկարծ ասաց, աչքերը բացելով։ Ես կվերափոխեմ այդ վայրը։ Ռիչարդը շփոթված նայեց նրան։ Ինչպես այդպես։ Այդ աղբավայրը։ Այդ վայրը, որտեղ ես ծնվել եմ, որտեղ գրեթե մահացել եմ։ Ես այն կվերածեմ լավ բանի։ Մի բան, որը կօգնի իրական մարդկանց։ Մայրիկ, պետք չէ դա անել։ Պետք է, այո։ Հեղինեն վճռական էր։ Այդ վայրը իմ պատմության մի մասն է։ Իմ մոր պատմության։ Եվ այն նա մեր ապագայի մի մասը կլինի։ Մենք այնտեղ իրական բան կստեղծենք։ Մի բան, որը կպատվի բոլոր այն մարդկանց, ովքեր երբե ապրել են նման պայմաններում։ Ռիչարդը տեսավ մոր աչքերի վճռականությունը, ժպտաց։ Լավ։ Մենք դա միասին կանենք։ Հաջորդ շաբաթներին, մինչ սկանդալը շարունակում էր գերիշխել լուրերում, ներգրավվածները մեկ առ մեկ ձերբակալվում էին, Ռիչարդն ու Հեղինեն աշխատեցին նոր նախագծի վրա։ Նրանք գնեցին հին աղբավայրի տարածքը։ Վարձեցին ճարտարապետներ, սոցիալական աշխատողներ։ Նրանք պլանավորեցին մի ամբողջական համայնքային կենտրոն, դպրոցով, առողջապահական կենտրոնով, մասնագիտական վերապատրաստման արհեստանոցների համար տարածքով մեծ այգով։ Երբ շինարարական աշխատանքները սկսվեցին, Հեղինեն պնդում էր ամեն օր այցելել վայրը։ Տեսնել, թե ինչպես է այդ տարածքը, որը պահպանում էր այդքան ցավալի հիշողություններ, վերափոխվում գեղեցիկ բանի, նրան բերում էր մի խաղաղություն, որը նա տարիներ շարունակ չէր զգացել։
Մի օր, երբ նա դիտում էր աշխատողներին, մի տարեց կին մոտեցավ. «Կներեք անհանգստացնելու համար»։ Նա ամաչկոտորեն ասաց. «Բայց դուք տիկին Հեղինե Ալմեիդան չեք»։ Այն, ով թերթերում էր. «Այո, ես եմ»։ Հեղինեն պատասխանեց. «Ես այստեղ եմ աշխատել»։ Տիկինն ասաց. «Շատ տարիներ առաջ, երբ սա դեռ աղբավայր էր, ես ստվարաթուղթ մետաղ էի հավաքում։ Ես այստեղ եմ ապրել տարիներ շարունակ»։ Նա շուրջը նայեց, աչքերը արցունքոտ։ Այս վայրը այսպես վերափոխվելը տեսնելը հրաշքի նման է։ «Դուք ճանաչում էիք իմ մորը»։ Հեղինեն հարցրեց. «Մարիամ Ցավերին»։ Տիկինը աչքերը լայն բացեց. «Ճանաչում էի»։ Տիկին Մարիամին։ «Իհարկե։ Մենք ընկերուհիներ էինք։ Նա այստեղ ամենաաշխատասերներից մեկն էր։ Եվ մի փոքրիկ դուստր ուներ»։ Նա նայեց Հեղինեին. Դուք եք փոքրիկ դուստրը։ Ես եմ։ Երկուսն էլ գրկվեցին հենց այնտեղ, շինարարության փոշու մեջ։ Տիկինը, ում անունը Նունե էր, պատմեց պատմություններ Հեղինեի մոր մասին։ Թե ինչպես էր նա ուժեղ, վճռական։ Ինչպես էր այդքան սիրով հոգ տանում դստեր մասին, նույնիսկ աղքատության մեջ։ Ինչպես էր միշտ ասում, որ մի օր նա աղջկան այնտեղից կհանի, նրան արժանապատիվ կյանք կտա։ Եվ հաջողվեց։ Նունեն ասաց. «Տեսեք, թե հիմա որտեղ եք»։ Տիկին Մարիամն այդքան հպարտ կլիներ։ Հեղինեն լացեց, բայց դրանք երախտագիտության արդյունքներ էին։ Երախտագիտություն մոր հանդեպ, որն այդքան էր պայքարել։ Երախտագիտություն կենդանի լինելու համար։ Երախտագիտություն փոփոխություն կատարելու հնարավորության համար։ Մինչդեռ բանտում Պատրիցիան բախվում էր իր ընտրությունների իրականությանը։ Փաստաբանները ամեն ինչ փորձեցին, բայց ապացույցներն անվիճելի էին։ Նա կդատապարտվեր։ Տարիներ կանցկացներ բանտում։ Կինը, որը ղեկավարում էր բարեգործական միջոցառումներ, այժմ բաժանում էր խուցը այլ բանտարկյալների հետ։ Մի օր նա թուղթ ու գրիչ խնդրեց։ Նա նամակ գրեց։ Ոչ թե Ռիչարդին, գիտեր, որ նա երբեք չէր կարդա։ Բայց Հեղինեին։ Օրեր տեց ճիշտ բառերը գտնելու համար։ Երբ ավարտեց, հանձնեց փաստաբանին, ուղարկելու համար։ Նամակը առանձնատուն հասավ մի քանի շաբաթ անց։ Հեղինեն երկար նայեց դրան, նախքան բացելը։ Ռիչարդն առաջարկեց նախ կարդալ, բայց նա ասաց, որ պետք է դա անի մենակ։ Նամակը կարճ էր։ Պատրիցիան ներողություն չէր խնդրում, որովհետև գիտեր, որ արժանի չէ։ Բայց խոստովանեց մի բան։ Խոստովանեց, որ չնայած ամեն ինչին, երբեք չէր կարողացել ատել Հեղինեին։ Որ ձեր կնոջ մեջ կար մի բան, արժանապատվություն, ուժ, որը նրան անհանգստացնում էր, որովհետև դա մի բան էր, որը նա ինքը չուներ։ Որ նրան աղբավայրում թողնելը ամենադաժան բանն էր, որ նա երբեք արել էր, որ այդ արարքը նրան հետապնդում էր ամեն գիշեր։ Ավարտեց ասելով, որ Ռիչարդը պետք է հոգ տանի իր մոր մասին, որովհետև սիրող մայր ունենալը արտոնություն էր, որը նա ինքը երբեք չէր ունեցել։ Հեղինեն դանդաղ ծալեց նամակը։ Նա խղճաց Պատրիցիային։ Խղճաց կնոջը, որն ուներ ամեն ինչ, բայց ոչինչ չուներ։ Որը փնտրում էր իշխանություն գումար, որովհետև չգիտեր իրական բաների արժեքը։ Սեր, ընտանիք, արժանապատվություն։ Նա նամակը դրեց մի դարակում։ Հնարավոր է մի օր կպատասխաներ։ Հնարավոր է ոչ։ Առայժմ նա ավելի կարևոր գործեր ուներ անելու։ 6 ամիս անց Մարիամ Ցավերի անվան համայնքային կենտրոնը պատրաստ էր բացմանը։ Անունը Հեղինեի գաղափարն էր, հարգանքի տուրք մորը, որը երբեք չհանձնվեց նույնիսկ ամենավատ պայմաններում։ Տարածքը, որը նախկինում աղբի պահեստ էր, այժմ ուներ բաց գույներով ներկված շենքեր, ծաղկած այգիներ, սպորտային հրապարակներ, լայն ու լուսավոր սենյակներ։ Հեղինեն շաբաթ առավոտյան առանձնատան պատշգամբում էր, սուրճ խմելով դիտելով իր այդքան սիրելի այգին։ Վարդերը հատկապես գեղեցիկ էին, նա ժպտաց, նկատելով, որ վերջապես նորից խաղաղություն է գտել այդ ամենօրյա ծեսում։ Բայց հիմա նա այլս մենակ չէր։ Ռիչարդը ամեն առավոտ գալիս էր նրա հետ սուրճ խմելու, մինչ աշխատանքի գնալը։ Լուսինեն միշտ սուրճը հատուկ սիրով էր պատրաստում, ուրախ տեսնելով տիրուհուն վերջապես գնահատված։ Կյանքը առանձնատանը լիովին փոխվել էր։ Սենյակները, որոնք նախկինում սառը դատարկ էին թվում, այժմ կյանք ունեին։
Ռիչարդը բերել էր ընտանիքի հին լուսանկարներ, որոնք շրջանակվել էին տարածվել պատերին։ Ալմեյդա ընտանիքի պատմությունն այլս գաղտնի կամ ամոթի պատճառ չէր, այլ նշվում էր յուրաքանչյուր անկյունում։ Ռիչարդը նույնպես փոխվել էր։ Նա դադարել էր լինել այն աշխատասեր գործարարը, որը միայն բիզնեսի մասին էր մտածում։ Նա դեռ քրտնաջան էր աշխատում, այո, բայց հիմա հասկանում էր, թե ինչն էր իսկապես կարևոր։ Նա ճաշում էր մոր հետ ամեն օր, երբ կարող էր։ Նրանք խոսում էին ամեն ինչի մասին, մանրուքներից մինչ խորը հիշողություններ։ Նա հաշտվել էր անցյալի իր սեփական սխալների հետ։ Բնօրինակ հիմնադրամը մշտապես փակվեց հետաքննությունից հետո։ Նրա փոխարեն Ռիչարդը ստեղծեց Մարիամ Ցավերիի անվան ինստիտուտը, լիովին թափանցիկությամբ, արտաքին աուդիտով իրական հեղինակություն ունեցող մարդկանցից կազմված խորհրդով։ Այս անգամ յուրաքանչյուր կոպեկ կօգտագործվեր իրական նպատակի համար, օգնելու կարիքավորներին։ Այդ բացման առավոտյան Հեղինեն հագավ մի պարզ, բայց էլեգանտ զգեստ, բաց կապույտ գույնի, որը մայրը միշտ ասել էր, որ համապատասխանում է իրեն։ Ռիչարդը կոստյում էր կրում, բայց առանց փողկապի, ավելի հանգիստ։ Նրանք միասին գնացին համայնքային կենտրոն։ Հասնելուն պես նրանք հանդիպեցին հարյուրավոր մարդկանց, որոնք հավաքվել էին։ Թաղամասի բնակիչներ, հետաքրքրասեր երեխաներ, հին աղբավայրում աշխատած տարեցներ, լրագրողներ։ Բոլորը ցանկանում էին տեսնել այդ վայրի վերափոխումը։ Նունեն, տիկինը, որն աշխատել էր Հեղինեի մոր հետ, առաջին շարքում էր։ Նրա կողքին այլ մարդիկ, ովքեր նույնպես ապրել էին այնտեղ տասնամյակներ առաջ։ Երբ նրանք տեսան Հեղինեին, սիրով ձեռքով արեցին։ Նա հետ արեց, զգալով, թե ինչպես է սիրտը տաքանում։ Ռիչարդը բարձրացավ այդ առիթով տեղադրված փոքր բեմ։ Վերցրեց խոսափողը։ Բարի առավոտ բոլորիդ։ Շնորհակալություն այս հատուկ օրը այստեղ լինելու համար։ Նա նայեց Հեղինեին, որը նրա կողքին էր։ Այս կենտրոնը պարզապես շենք չէ։ Այն խորհրդանիշ է։ Վերափոխման հույսի, այն բանի խորհրդանիշ, որ ոչ մի կյանք աղբ չէ։ Հանդիսատեսը ծափահարեց։ Ռիչարդը շարունակեց. Իմ տատիկը, Մարիամ Ցավերին, աշխատել է հենց այս վայրում, երբ այն պարզապես թափոնների պահեստ էր։ Նա ապրել է այստեղ, պայքարել է այստեղ, մեծացրել է իմ մորը այստեղ։ Եվ նույնիսկ ամենադժվար պայմաններում նա երբեք չի կորցրել իր արժանապատվությունը։ Երբեք չի դադարել հավատալ, որ իր օրերը կարող են ավելի լավ լինել։ Նա դադարեց, հուզված։ Եվ իմ մայրը, Հեղինեն, ծնվել է այստեղ։ Այս հողի վրա, որի վրա մենք կանգնած ենք։ Եվ նրա կյանքը գրեթե ավարտվեց այստեղ նույնպես, դաժանության զոհ, որը երբեք չպետք է պատահեր։ Բազմության միջով շշուկ անցավ։ Բոլորը գիտեին պատմությունը, որը հայտնվել էր թերթերում։ Բայց Ռիչարդին լսելը, որ անձամբ էր պատմում այն, այդքան հուզմունքով տարբեր էր։ Բայց նա գոյատեց։ Նա նայեց Հեղինեին։ Որովհետ նա ուժեղ է։ Որովհետ նա ժառանգել է մոր ուժը։ Եվ որովհետ նա հավատում էր, որ դեռ արդարություն կա այս աշխարհում։ Նա ձեռքը մեկնեց, Հեղինեն մոտեցավ։ Այսօր մենք բացում ենք այս կենտրոնը, ի պատիվ բոլոր այն մարդկանց, ովքեր, ինչպես իմ տատիկը, մոռացվել են հասարակության կողմից։ Ովքեր վերաբերվել են այնպես, կարծես արժեք չունեն։ Այս վայրը ցույց կտա, որ բոլոր կյանքերը կարևոր են։ Որ ոչ ոք աղբ չէ։ Հեղինեն վերցրեց խոսափողը, ձեռքերը թեթակի դողալով։ Նա սովոր չէր հանրության առջ խոսելուն, բայց կար մի բան, որ պետք է ասեր։ Իմ մայրը ինձ սովորեցրել է, որ մարդու արժեքը ոչ թե նրանում է, թե ինչ ունի, այլ նրանում, թե ինչ է նա։ Նա ամբողջ կյանքն աշխատել է, պայքարել է, որ ես ավելի լավ կյանք ունենամ։ Եվ հաջողվեց։ Ես կրթություն ստացա, հնարավորություններ ունեցա, ընտանիք կառուցեցի։ Հեղինեն զգաց, որ արցունքներն են սպառնում, բայց շարունակեց։ Բայց իմ կյանքի ինչ-որ պահին ես մոռացա դրա մասին։ Մոռացա, որ արժեքը մարդկանց մեջ է, ոչ թե իրերի։ Ես մոռացվեցի իմ սեփական տանը, երբ փորձեցի անել այն, ինչ ճիշտ էր, գրեթե վճարեցի իմ կյանքով։ Նա նայեց հանդիսատեսին։ Այս կենտրոնը գոյություն ունի, հիշեցնելու բոլորիս, որ ոչ մի կյանք չպետք է մոռացվի։ Որ բոլորն արժանի են հարգանքի, արժանապատվության սիրո։ Եվ որ նույնիսկ ամենաանհավանական վայրից կարող է ծնվել գեղեցիկ բան։ Ծափահարությունները երկար էին ջերմ։ Շատ մարդիկ լացում էին։ Նունեն հեկեկում էր, ընկերուհիների կողմից մխիթարվելով։
Լուսինեն, որը հանդիսատեսի մեջ էր, արցունքները սրբում էր թաշկինակով։ Հեղինեն կտրեց բացման ժապավենը, կենտրոնի դռները բացվեցին։ Մարդիկ ներս մտան, ծանոթանալու հարմարություններին։ Հագեցած դասասենյակներ, համայնքային գրադարան, բժշկական ատամնաբուժական կաբինետներ, տարածք արհեստագործական մասնագիտական վերապատրաստման արհեստանոցների համար, ճաշարան, որը անվճար կերակուրներ կմատուցեր։ Ամեն ինչ մտածված էր ողջունելու արժանապատվություն հաղորդելու համար։ Համալիրի կենտրոնական այգում Հեղինեն վարդեր էր տնկել։ Նույն վարդերը, որոնք նա մշակում էր առանձնատանը։ Իր անձնական ապաստանի մի կտոր, որն այժմ կիսվում էր ամբողջ համայնքի հետ։ Ծաղիկների կողքին կար մի աննկատ ցուցանակ, մի արտահայտությամբ, որը մայրը սովորաբար ասում էր. «Նույնիսկ այն, ինչ աշխարհը դուրս է նետում, չի կորցնում իր արժեքը»։ Մինչ մարդիկ ուսումնասիրում էին կենտրոնը, Հեղինեն Ռիչարդը քայլեցին դեպի այն հստակ վայրը, որտեղ նա ամիսներ առաջ կապված էր թողնվել։ Այդ վայրն այժմ ուներ փայտե նստարան, ծաղիկներով շրջապատված։ Նրանք նստեցին այնտեղ, լուռ, դիտելով շուրջը կատարվող շարժումը։ «Գիտես, թե ինչ սովորեցի այս ամենից», հարցրեց Ռիչարդը, կոտրելով լռությունը։ «Ինչ»։ Որ այն սերը, որը մենք անտեսում ենք, առաջինն է, որ պակասում է, երբ աշխարհը փլուզվում է։ Նա բռնեց նրա ձեռքը։ «Ես անտեսեցի քեզ, մայրիկ։ Տարիներ շարունակ։ Այդքան զբաղված էի կայսրություններ կառուցելով, որ մոռացա հոգ տանել այն մասին, ինչ իսկապես կարևոր էր։ Եվ գրեթե կորցրի քեզ ընդմիշտ»։ Հեղինեն սեղմեց որդու ձեռքը։ «Բայց դու սովորեցիր։ Եվ դա է կարևորը։ Որոշ դասեր դժվար են, բայց անհրաժեշտ։ Խոստանում եմ, որ այլս երբեք քեզ չեմ անտեսի։ Այլս երբեք չեմ կարծի, թե ավելին գիտեմ, քան դու։ Այլս երբեք բիզնեսը ընտանիքից վեր չեմ դասի։ Ես գիտեմ»։ Հեղինեն ժպտաց։ «Դու քո մոր որդին ես։ Եվ քո տատիկի թոռը։ Դու ուժ ունես նորից սկսելու»։ Նրանք մի քանի րոպե մնացին այնտեղ, պարզապես դիտելով։ Երեխաները վազվզում էին այգում, ծիծաղելով։ Տարեցները զրուցում էին նստարաններին։ Ամբողջ ընտանիքները այցելում էին հարմարությունները։ Այդ վայրում հույս կար։ Կյանք կար։ «Գիտես, թե ինչ էր ասում Պատրիցիայի նամակը», հանկարծ հարցրեց Հեղինեն։ Ռիչարդը զարմացած նայեց նրան։ «Դու կարդացիր»։ «Կարդացի»։ Նա ինչ-որ բաներ խոստովանեց։ Ասաց, որ մեղքը ավելի մեծ բանտ է, քան ցանկացած բանտ, որ չի կարող ինձ ատել, նույնիսկ ամեն ինչից հետո։ Իսկ դու կարողանում ես ատել նրան։ Հեղինեն մի պահ մտածեց։ Ոչ։ Ատելությունը էներգիա է պահանջում, որը ես այլս չունեմ։ Ես նախընտրում եմ իմ էներգիան օգտագործել լավ բաներ կառուցելու համար։ Ինչպես սա։ Նա ժեստ արեց դեպի կենտրոնը։ Ատելությունը կապում է։ Ներումն ազատում է։ Դու ինձանից շատ ավելի ուժեղ ես։ Ռիչարդը ասաց, հիացած։ Ես ավելի ծեր եմ։ Ավելին եմ սովորել։ Հեղինեն մեղմորեն ծիծաղեց։ Բայց դու կհասնես դրան։ Հաջորդ ամիսներին Մարիամ Ցավերիի անվան համայնքային կենտրոնը դարձավ տարածաշրջանի համար տեղեկատու։ Հարյուրավոր երեխաներ էին ամեն օր սպասարկվում։ Մասնագիտական դասընթացները օգնում էին մեծահասակներին աշխատանք գտնել։ Առողջապահական կետը սպասարկում էր ամբողջ ընտանիքներին։ Եվ Վարդերի այգին, որի մասին հոգ էին տանում Հեղինեն կամավորները, բոլորի սիրելի վայրն էր։ Հեղինեն շաբաթական 3 անգամ այցելում էր կենտրոն։ Խոսում էր մարդկանց հետ, լսում պատմություններ, կիսվում փորձով։ Նա դարձավ սիրված անձնավորություն, հատկապես տարեցների շրջանում, ովքեր նրանում տեսնում էին մեկին, ով հասկանում էր իրենց պայքարը։ Ռիչարդն անձամբ ստանձնեց ինստիտուտի կառավարումը, ապահովելով, որ ամեն ինչ կատարվի թափանցիկությամբ ազնվությամբ։ Նա սովորեց սպասարկվող երեխաների անունները, ծանոթացավ ընտանիքներին, իսկապես ներգրավվեց։ Նա այլս պարզապես գործարար չէր, որը գումար էր նվիրաբերում։ Նա մեկն էր, ով հոգ էր տանում։ Մի կեսօր, բացումից գրեթե 1 տարի անց, Հեղինեն առանձնատան այգում էր, երբ Ռիչարդը անակնկալով եկավ։ Նա բերել էր իր 5-ամյա թոռանը, Պետրոսին, նախկին ամուսնությունից, ում Հեղինեն գրեթե չէր ճանաչում, քանի որ Պատրիցիան միշտ հեռու էր պահել ընդլայնված ընտանիքից։
Տատիկ, սա Պետրոսն է։ Ռիչարդը ներկայացրեց։ Պետրոս, սա քո տատիկ Հեղինեն է։ Տղան ամաչկոտ գլխով արեց։ Հեղինեն ծնկի իջավ նրա բարձրությանը հասնելու համար։ Բար, Պետրոս։ Դու սիրում ես ծաղիկներ։ Տղան գլխով արեց։ Ռիչարդը բացատրեց. Մտածեցի, որ կարող ենք նորից սկսել։ Ամբողջ ընտանիքը։ Առանց գաղտնիքների, առանց հեռավորությունների։ Հեղինեն գրկեց թորանը, հսկայական ուրախություն զգալով։ Այո։ Մենք նորից կսկսենք։ Այդ գիշեր, ճաշի ժամանակ, երեքը միասին նստեցին ճաշասենյակի մեծ սեղանին, որը նախկինում օգտագործվում էր միայն պաշտոնական առիթներով։ Լուսինեն սնունդը մատուցեց ժպիտով, ուրախ տեսնելով տունը վերջապես լի կյանքով սիրով։ Պետրոսը պատմում էր դպրոցի պատմություններ, Ռիչարդը ծիծաղում էր, իսկ Հեղինեն պարզապես դիտում էր, սիրտը լի երախտագիտությամբ։ Ճաշից հետո նրանք գնացին պատշգամբ։ Պետրոսը քնեց Հեղինեի գրկում, մինչ նա Ռիչարդը ցածրաձայն խոսում էին, դիտելով հեռվում գտնվող ծովը։ Քամին մեղմ էր, երկինքը աստղազարդ էր։ Գիտես, թե ինչ եմ մտածում, ասաց Հեղինեն։ Որ կյանքը մի միջոց ունի սովորեցնելու մեզ այն, ինչ պետք է սովորենք։ Երբեմն ցավալի կերպով, բայց միշտ նպատակով։ Դու կարծում ես, որ ամեն ինչ նպատակ ուներ։ Կարծում եմ, որ այն, ինչ մենք արեցինք այն բանի հետ, ինչ պատահեց, նպատակ ուներ։ Մենք ցավը վերածեցինք հույսի։ Մենք աղբը վերածեցինք այգու։ Հեղինեն նայեց քնած թորանը։ Եվ հիմա մենք նոր բան ենք կառուցում։ Իրական ընտանիք։ Ռիչարդը համաձայնեց։ Ուրեմն արժեր գոյատել։ Հեղինեն ժպտաց։ Այո, որդիս։ Շատ արժեր։ Քամին փչեց այգու ծաղիկների միջով, տանելով վարդերի բույրը։ Տունը, որը նախկինում միայնության մոռացության բանտ էր, այժմ իսկական տուն էր։ Լի սիրով, ծիծաղով, կառուցվող հիշողություններով։ Որովհետև ժամանակը կարող է բուժել վերքերը, բայց սերն է, որ իմաստ է տալիս կյանքին։ Եվ ոչ մի կյանք, բացարձակապես ոչ մի, արժանի չէ աղբի պես վերաբերվելուն։ Ամեն կյանք արժեք ունի։ Ամեն կյանք արժանի է ապրել արժանապատվությամբ, հարգանքով, սիրով։ Եվ Հեղինեն, որը ծնվել էր թափոնների մեջ, գրեթե ավարտել էր այնտեղ, հիմա դա ավելի լավ գիտեր, քան ոչ ոք։ Նա նայեց երկնքին, լուր շնորհակալություն հայտնեց։ Շնորհակալություն մորը, որն այդքան էր պայքարել։ Շնորհակալություն այն ուժի համար, որը նրան կենդանի էր պահել։ Շնորհակալություն որդի ունենալու համար, որը վերջապես սովորել էր տեսնել։ Եվ շնորհակալություն նորից սկսելու, վերափոխելու, տարբերություն կատարելու հնարավորության համար։ Որովհետև ի վերջո, դա է կարևորը։ Ոչ թե այն, թե որքան ունենք, այլ թե որքան ենք սիրում։ Ոչ թե այն, թե որտեղից ենք եկել, այլ թե ուր ենք գնում։ Եվ Հեղինեն հստակ գիտեր, թե ուր էր գնում։ Դեպի մի ապագա, որտեղ ոչ մի կյանք չէր մոռացվի։ Որտեղ բոլորը կգնահատվեին։ Որտեղ սերը, ոչ թե լքվածությունը, կլիներ կանոնը։ Եվ այսպես, Երանի աստղազարդ երկնքի տակ, թորանը գրկում որդուն կողքին, Հեղինեն վերջապես գտավ այն խաղաղությունը, որն այդքան էր փնտրել։ Մի խաղաղություն, որը կառուցված էր հաղթահարման, ներման ճշմարիտ սիրո հիմքերի վրա։ Սիրելի ունկնդիրներ, հուսով ենք, որ Հեղինեի Ռիչարդի պատմությունը խորապես դիպել է ձեր սրտերին։ Այս պատմությունը հիշեցնում է մեզ, որ ոչ մի կյանք չպետք է մոռացվի, որ յուրաքանչյուր մարդ արժեք ունի, անկախ իր ծագումից կամ տարիքից։ Եթե այս պատմությունը հուզել է ձեզ, ինչպես հուզել է մեզ այն պատմելիս, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր պատմություններից ոչ մեկը։ Սեղմեք բաժանորդագրվելու կոճակը, ակտիվացրեք ծանուցումների զանգակը։ Դրեք լայք, եթե Հեղինեի ճանապարհը ոգեշնչել է ձեզ, մեկնաբանություններում պատմեք մեզ, թե որ պահն է ձեզ ամենաշատը դիպել։ Ձեր փոխազդեցությունը մեզ համար շատ կարևոր է, օգնում է մեզ շարունակել ներկայացնել պատմություններ, որոնք արտացոլում են կյանքի բարդությունը, ցավը, գեղեցկությունը։ Ամեն օր մենք ներկայացնում ենք պատմություններ, որոնք ուսումնասիրում են, թե ինչ է նշանակում լինել մարդ, սիրել, ներել, նորից սկսել։ Կիսվեք այս պատմությամբ մեկի հետ, ով պետք է լսի, որ երբեք ուշ չէ գնահատել նրանց, ում սիրում ենք։ Կհանդիպենք հաջորդ պատմության մեջ։ Մինչ շուտով։